ժողովուրդները, աստծո բազմաբողոն գթությունն ու բարությունն է, որ մեզ հայտնում աստվածները, որ անտարբեր չի մեր հանդեպ, սա մեծ շնորհք աստծո կողմն է, որ եղբայրները այցելել են մեզ, Փառք Հիսուսին, եւ թող Տերը մեզ օգնի ավելի զորացնի այսօր Աստված շատ մեծ բան ունի մեզ ասելու ամեն մեկից եւ ես կխնդրեմ Սուրբ Հոգուց եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսից, որ մեր լսելիքները բացի Աստված տա մեզ լսելու ականջ, որպեսզի ինչ որ Տերը խոսալու այս վայրի մեջ մենք կարողանանք լսենք եւ ընդունենք, որպեսզի Աստված շնորհ փոխանցի մեզ եղբայրների միջոցով, Տերը թող օգնի իրանց ամեն մի խոսքը Սուրբ Հոգին հասանելի դարձնի մեզ իր ամեն սիրով ողորմությամբ, որպեսզի մենք կարողանանք այդ շնորհք առնելով մեր հետագա կյանքի մեջ ապրենք Քրիստոսին հաճելի։ Փառք Հիսուսին դրա համար։ Ես ուզում եմ շատ կարճ Սաղմոս 150 Սաղմոսը, օրհնյալ Սաղմոսը, փառք Տիրոջը, Տերը թող մեզ զորացնի, Աստված մեզ ուժ տա, Տերը թող օգնի մեզ, Տերը օգնի, Աստված մեզ զորացնի։ Շնորհակալ եմ Հիսուսից, ամեն բանի համար։ Հալելույա, օրհնեցեք Աստված իր սրբարանի մեջ, օրհնեցեք Զանիկա իր զորության հաստատության մեջ, օրհնեցեք Զանիկա իր զորավոր գործերու համար, օրհնեցեք Զանիկա իր մեծափառության համար, օրհնեցեք Զանիկա փողի ձանով, օրհնեցեք Զանիկա տավիղով ու քնարով, օրհնեցեք Զանիկա թմբուկով ու պարով, օրհնեցեք Զանիկա լար ունեցող նվագարաններով ու սրինգով, օրհնեցեք Զանիկա մեծաձայն ծնծղաներով, օրհնեցեք Զանիկա ցնծության ծնծղաներով, ամեն շունչ ունեցող թող Տերը օրհնի, հալելույա, երեք սրտանց կանգնենք Տիրոջ առջև։ Սիրելի եղբայր քույրեր, բոլորը սրտանց ասենք փառք մեր Հիսուսին։ Այս ամենի հեղինակը մեր Տեր Հիսուսն է, որ մեզ օտարներից հարազատ ադարձրել, հարազատից հարազատ ադարձրել, եղբայրներ քույրեր։ Շնորհակալ եմ Տեր Հիսուսից, որ իրավունք արեց առիթ արեց ձեր հետ միասին աղոթ կանելու, Աստծո խոսքի շուրջ միտք առնելու, բժշկություն կան գտնելու Աստծո խոսքից։ Մենք բոլորս էլ կարիք ունենք Աստծո խոսքին։ Սիրելի քույրեր, եղբայրներ։ Ճիշտ ասած, առաջ անգամ եմ լինում ձեր մոտ, շատ դուրս եկավ այստեղ, բնությունը, այս տարածքները շատ դուրս եկավ, Աստված օգնի ձեզ բոլորին։ Եթե այստեղ բնությունը դուրս եկավ, Աստծո եկեղեցին ինչ կան ապրում, Աստծո ժողովուրդը։ Միշտ հարեցեք։ Աստված օգնի ձեզ։ Աստծո խոսքից ինչի մասին եմ ուզում զրուցեմ իմ մասին, իմ համար եւ բոլորիս համար, որ մենք բոլորս էլ Աստծո խոսքի կարիք ունենք, աճելու, նորոգվելու, ավելի հաստատվելու ավետարանի հավատքի Քրիստոսի սիրո մեջ։ Ես ուզում եմ մի կարճ զրուցել Աստծո խոսքի Սաղմոս 142-ի ժողովրդական ասացվածքի ասում մի տանից չենք, բայց մի հավից ենք, չէ՞։ Հիմա կարդում եմ այս համարը, այստեղ Դավիթի աղոթ կաղաչանքը Տիրոջը մենք ինչ սովորելու ունենք Դավիթից։ Ասում է իմ ձայնովս Տիրոջը կաղաղակեմ, իմ ձայնովս Տիրոջը կաղաչեմ։ Իմ գանգատս անոր առջև կթափեմ, իմ նեղությունս անոր առջև կպատմեմ։ Ես ուզում եմ այս երկու համարի շուրջ զրուցել, երկրորդ համարի խոսքը իմ գանգատս անոր առջև կթափեմ, իմ նեղությունս անոր առջև կպատմեմ։ Օրինակ մեր առօրյա կյանքում, ընտանեկան կյանքը, հոգևոր բնակավարում լինում է գանգատներ մեր կյանքում, նեղություններ, դժվարություններ։ Մենք այս համարից սովորում ենք, որ Դավիթ իր գանգատը, իր նեղությունը ում առջև էր բերում։ Տարիներ առաջ, երբ որ նոր էի սպասավոր, մի քույրիկ մոտս կիսվեց, մի քույրիկից, ուրեմն մեր հանգաման ճամբարում քույրական է լինում, ուրեմն քույրերի մեջ մի քույրիկ իր ամուսնուց սկսում է գանգատվել։ Պատկերացնում ես, քո կինը կամ էլ քո ամուսինը լավ, վատ, քոնն է, ճիշտ է, թե լավ է, թե վատ է, քոնն է, բայց այս քույրիկը
քույրիկների մոտ սկսել էր գանգատվել ու այդ քույրիկի մոտ վատ տպավորություն էր առաջացել իր նկատմամբ ներսը տանջել էր եկել էր խոստովանություն անցնելու։ Խի ես գանգատում։ Ամուսինդ ասենք հիմա 1000 ներողություն, հարբեցող է, դու հոգևոր ես, հարբեցողական քֆուր չի է, քո գանգատը Հիսուսի ոտքեր բեր։ Քույրիկների մոտ որ նստել ես գանգատնում ես քո ամուսնուց։ Մեկը կարող է կերս ժպիտ անի, շողոքորթություն անի, հետո գնա քո արած ուրիշներին պատմի։ Խի ես գանգատվում։ Քո ամուսնը լավ է, վատ է, քո ամուսնու դժվարությունը, խնդրեմը գնա Հիսուսի ոտքերի տակ, քո արդյունքը թափի Տիրոջը։ Դավիթը սովորել էր իր գանգատը, նեղությունը բերում էր ում առաջ, Տիրոջ առաջ։ Սիրելի քույրեր, եղբայր, մեր կյանքում կա։ Տենում ես տանը նեղություն կա, կինը, ամուսինը, երեխա է, եկեղեցուներ կան դժվարություններ։ Տենում ես քույրիկը գնացել է եղբայրներից գանգատում, իր հովիվից, իր սպասավորից գանգատում, մյուս քույրիկի մոտ, խի ես գանգատում։ Հերիք չի գանգատվում ես մեղքիդ վրա էլ մեղք ես ավելացնում։ Քո եղբայրն է, լավ ու վատ քո սպասավորն է։ Այդ գանգատը բեր Հիսուսի առաջ, ասա Հիսուս ջան, իմ եղբայրս էս այբը ունի, ողորմա իրան, այդ պակասը վերցրու իրան, շտկի իրան, արդյունք թափենք։ Մեր ավակ եղբայրներն են, քո քարոզիչն է, քո պատասխանը խի ես գանգատվում, հələ չէ այն քույրիկիներ գցում ես քո մեղքի մեջ։ Դու ցեխի մեջ այդիկ չի, իրան էլ գցում ես այդ ցեխի մեջ։ Եղբայրներ, քույրեր, բոլորիս կյանքում էլ այդ իրավիճակները կա, բայց մենք պետք է սովորենք Աստծո մարդկանց նման մեր գանգատը, մեր նեղությունը, դժվարությունը Տիրոջ առաջ բերենք, որ եղբայրնա դարման դնելու քեզ։ Տարիներ առաջ ես շինարար եմ, շինարարության մեջ աշխատում եմ, մի մեծ դժվարություն կար կյանքումս, ուրեմն այդպես նեղված է, հոգովս նեղված եմ, այդպես շատ ոչ մեկ չգիտեր վիճակը, մեկ էլ հեռախոսից վրա սաբշենի եկավ։ Մի եղբայր այդպես պատահաբար Աստծո խոսքից համար էր ուղարկի, հիմա այդ համարը կարդում եմ, լացում եմ։ Միայն Տերը գիտեր իմ ներսի վիճակը, միայն Տերը գիտեր։ Միայն Տերը կարողացավ այդ վիճակի մեջ ինձ մխիթարել, սփոփել, ուժ տալ։ Հիմա այդ նեղությունը, գանգատը, որ քո կյանքում կա, ումը որ ասես, մի քույրիկ մի նեղություն էր ունեցել ամուսնական կյանքում, գնացել էր քույրիկից խորհուրդ էր հարցրել։ Քույրիկը քեզ ինչ խորհուրդ պիտի տա։ Անես խորհուրդ էր տվել, մի տարի տառապել էր այդ քույրիկը։ Այդ նեղությունը գնացել էր պատմել էր քույրիկին։ Լավ, այդ քույրիկը եկել անկեղծացել էր մեր Սամվել աղբոր մոտ։ Սամվել եղբայրը Տիրոջ խոսքով հորդորը մխիթարել էր, ճիշտ խորհուրդ էր տվել, այդ քույրիկը այդ վիճակից դուրս էր եկել։ Ինչի համար իր նեղությունը պատմել էր քույրիկին, քույրիկն էլ քեզ ինչ խորհուրդ պիտի տա։ Ինչ խորհուրդ պիտի տա քեզի։ Ու տես կան շատ հոգիներ գնում են, ընկնում են քույրիկները քույրիկի խելքին, ընկնում են մեծ մի փոսից հելում են, ընկնում են մի մեծ անդունդ են ընկնում։ Եղբայրներ, քույրեր, մենք պիտի սովորենք նեղությունը, դժվարությունը բերենք Տիրոջ առաջ, Տիրոջ ոտքերի տակ, թեպետ դժվարությունը երկարում է, Սաղմոս 40-ը, ինչ ասում Դավիթը, սպասելով, սպասեցի ումը Տիրոջը։ Բայց հավատքով մեր նեղությունը բերենք Տիրոջ առաջ։ Մի օրինակ եմ ուզում բերեմ Սուրբ գրքից, Սամվելի մամայի անունը ինչ էր։ Աննան, չէ՞։ Աննան դժվարություն, պրոբլեմ ուներ, թե չուներ։ Հին ուխտում կար, չէ, իրավունք ունենային ոնց ասեմ, մի քանի բազմակնություն, հա։ Իր ամուսինը 2 կին ուներ։ Ինքը չէր ունենում երեխա ու նայում էր իր փոխանորդը, որ ուներ երեխաներ, նեղվում էր, ընկճվում էր, ինքն էլ էր ուզում մայր լիներ։ Իր նեղությունը հերի քահանայի մոտ գնաց կիսվավ, սիրտը բացեց հեղի մոտ։ Հրենայք ինչ հավատք ուներ ինքը, նույնիսկ չգնաց հեղի մոտ, ուղիղ գնաց Հիսուսի ոտքերի մոտ։ Չգնաց հեղի մոտ, ասել Աստծո մարդ ես, նա աղոտ կարա, Տերը որովայնի պտուղը տվողը Տերն է, արգան բացողը Տերն է, ուղիղ գնաց Հիսուսի մոտ, սիրտը բացեց, ճմնալից աղոտ կառաջանք էր անում։ Ես ուզում եմ կարդամ այդ համարը, նայեք ինչ է ասում։ Իր աղոտքից, իր հավատքից մենք սովորելու բան ունենք։ Կարդում եմ առաջի թագավորաց, առաջի գլուխ 10 համարի խոսքից եմ կարդում։
Եվ տրտմալից հոգով Տիրոջ առջև աղոտ գրավ ու խի շատ լացավ։ Տիրոջ առաջ, ամեն խոսքին պիտի ուշադին է, ոչ թե հեղի առաջ, այլ Տիրոջ առաջ։ Եվ ուխ տմելով ասավ, ով Տեր զորության, եթե քո աղախնիդ նեղությանը նայես ու զիս հիշես, եւ քո աղախնիդ չմոռանալով, քո աղախնիդ արու զավակ տաս, զանիկա Տիրոջը նվիրեմ, իր կենթանության բոլոր օրերի մեջ, եւ անոր գլխի վրա ածելի պիտի չլնե։ Երբ անիկա Տիրոջ առջև իր աղոթքը շատացրեց, հեղին անոր բերնին կնայեր եւ անալ իր սրտի մեջ են խոսեր։ Միայն անոր շրթունքները կշարժեր, բայց ձայնը չէր լսվեր։ Անոր համար հեղին զանիկա գինով կարծեց։ Եվ հեղին անոր ասավ. «Մինչև եւ գինովություն պիտի ունես ու քո գինի հետ հրաժարվեն»։ Աննան պատասխան տալով ասավ. «Ով Տեր, այդպես չէ, ես վշտացած սրտով կին եմ, եւ գինի եւ կամ օղի չեմ խմած, սակայն Տիրոջ առջև իմ սիրտս բացի»։ Ում առաջ Տիրոջ, բայց ես ու դու առաջ ենք բացում, այս քույրիկի նրա մոտ եւ այս փոսից հելում ենք, ընկնում ենք մյուս փոսը։ Ոչ մի եղբայր քույրիկ չի կարող մեզ ճիշտ ուղղություն տալ, բացի ավագ եղբայրներից, եթե հավատներ բարաբարումը ներքին սենակի մեջ Տիրոջը կարճից Տիրոջից առնես, երանելի քեզ։ Մենք պիտի սովորենք եղբայրներ քույրեր նեղությունը, դժվարությունը։ Ես իմ կյանքից մի դեպք պատմեմ։ Իմ ավագ տղու հետ էր եղել իրավիճակը, տղես հավատքի մեջ տկարացավ, լսամ, որ ծխում է, օրենքի հոգեբանության մոտիկացավ, խրատեցի, չլսավ, ծեծեցի, ինքը արդեն 16 տարեկան էր, ծեծեցի, ավելի մեր կապը ավելի սառնացավ։ Իրար հետ չենք շփում, գալիս էր տուն, տես ահավոր էր վիճակներս, տեսա, քանի գնում է տղես ձեռիցս էթում է։ Հիմա չեմ կարողանում մոտիկանամ խրատեմ, պաշտամունքների իմ ինադու չէր գալի արդեն, չէր գալի պաշտամունքների։ Բայց եղբայրներից մեր եղել են իր այդ աշխատանքին տալել, էլը չէր գալի։ Սկսա անկեղծ այդ դժվարությունը բերել Տիրոջ առաջ, լացով աղոթում եմ, ասեմ Հիսուս ջան, իմ եւ իմ տղու միջև մեծ անդունդ կա, սառնա մեր միջև։ Ես չեմ կարողանում ոնց անեմ իրան սիրաշահեմ, ապրեսնեմ, որ մեր ներսը ջերմություն իրան նկատամ։ Ես չեմ ու աշկի տեղը ունքն եմ անել։ Լացով աղոթում եմ ինչքան երկար ժամանակներ տենց աղոթել եմ տենց, ասեմ Տեր դու ինձ իմաստություն շնորհ, իմ տղուն ապրեսնեմ, ջերմանանք, իրար հետ սիրով լինենք, քո տուն գա, ես չեմ կարող հենց իր այդ վարվեմ, ապրեսնեմ, որ կարողանա քո տուն գա, որ իր ջերմությունը լինի։ Այդպես անկեղծացել եմ, լացով աղոթել եմ, սիրտս բացել եմ իմ մեղավորությունը, Տերը շնորհք իմաստություն տվեց իր այդ հաշտվանք։ Լեզու գտա, ջերմացանք իրար հետ։ Հիմա իրար հետ աշխատում ենք, ինչ հլում է հետս գալի կիսվում է իրար հետ։ Տիրոջ տուն է գալի, պաշտամունքների է գալի։ Այդ ամենը արեց Հիսուսը, փառք Հիսուսին, փառք Հիսուսին։ Ինչքան պարտական ենք Հիսուսին։ Սպասելով սպասենք, մեր նեղությունը դարդը պատմենք Հիսուսին, եղբայրներ քույրեր։ Նա լինում է իրավիճակ, որ մի դժվարություն ունես, չէ՞, հիմա ասենք թե կիսվում ես մեկի հետ, ես հիշում եմ մեր վրեժ եղբայրն էր պատմում, մեր եղբայրը, որ հիմա երկինք է գնացել, ես լսել եմ տենց, ասում եմ հիմա մի հատ սպասավորի հետ կիսվում եմ, ասում եմ դժվարություն, երիտասարդ եմ, դժվարություններ ունեմ, մեղքեր ա կիսվում եմ, չի լսում, լսելով լսում, տենց չի լսում։ Հիմա նորից եմ պատմում, որ հասկանամ։ Ասում է հոգին իմ հետ խոսեց, ասես նայի հետագայում, որ դու իրա նման չլինես, որ հոգիներին հասկանաս, հոգիներին գնահատես, կարեկից լինես։ Եղբայրներ քույրեր, մենք պիտի սովորենք մեր հավատքը կառուցվի Հիսուս անկյունաքարի վրա, ունենանք ներքին սենյակ, մեր դժվարությունները, նեղությունները բերենք մեր Հիսուս հոր առաջ, նա մեզ կհասկանա, մեղքի մեջ է լինես, նա քեզ կհասկանա, քեզ ողորմություն կանի, հոգևոր կյանքում անկեղծությունը, պարզությունը մեծ դեր է կայանում, ինչքան անկեղծ պարզ եղա, թեպետ տկարացած այդ վիճակից Տերը դուրս անելու, անկեղծ պարզ եկա Հիսուսի առաջ,
նրա գթությունը, ողորմությունը քո կյանքում կտեսնես, եղբայրներ քույրեր։ Մի համար եմ ուզում կարդամ մեր բոլորի համար, Ելիցի գլխում է գրված։ Մենք գիտենք, որ Իսրայել ժողովուրդը փարավոնին ստրուկ էր, իր կամքը չուներ, փարավոնը ոնց ասես, ոնց անում էին։ Բայց այդ վիճակների մեջ ժողովուրդը աղաղակում էին Տիրոջը։ Կարդում ենք 2-րդ գլուխ 23 համարի խոսքից։ Ասում է, եւ եղավ, որ շատ օրերեն ետքը Եգիպտոսի թագավորը մեռավ, եւ Իսրայելի որդիները ծառայության պատճառով հառաչեցին, աղաղակեցին ծառայության համար անոնց աղաղակը Աստծուն ելավ։ Եվ Աստված անոնց հեծությունը լսեց, եւ Աստված հիշեց իր ուխտը զոր Աբրահամին, Իսահակին, Հակոբին ելել։ Եվ Աստված նայեցավ Իսրայելի որդիներու վրա, ու Աստված գիտավ անոնց վիճակը։ Տերը նայեցավ նրանց հեծությունը, նրանց լացը ողբը։ Հիմա ես ու դու էլ մեր լացը ողբը, նեղությունը, ամեն բան պիտի բերես Հիսուսի ոտքերի տակ։ Քո բարի հովին։ Դավիթի Սավուղը հալածում էր, իր որդին հետո ելավ, բայց այդ ամեն բանի մեջ սովորել էր Դավիթ իր նեղությունը, դժվարությունը բերել առ Աստված։ Եղբայրներ քույրեր, իմ հորդորանքի բուն ընթացքը, եղբայրներ քույրեր, մեր կյանքում մինչև երկին գնալը լինելու է նեղություններ, դժվարություններ, մեր գանգատը, մեր նեղությունը, մեր հոգևոր տկարությունը, ընտանեկան կյանքը, ինչ որ կա, մենք սովորենք, բերենք Տիրոջ առաջ մեր հոգսերի, դժվարությունների պատասխանը Տիրոջից առնենք։ Հնարավոր է ձգձգվի Դավիթի նման, բայց հավատքով սպասելով սպասենք, որ Տերը չի անտեսելու քո հարցունքը, քո սրտի ցավը, քո սրտի մրմուրը չի անտեսելու, այլ գթություն անելու, ողորմություն անելու։ Թող Տերը օրհնի մեզ բոլորիս, առավոտի Հիսուսի անունով, ամեն։ Metki tocha agno ityan tero kenhani jo tsarasaris diazan pergochando yankista Anshar
ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ եղբայրը խոսած, իրոք բնությունը ցույց է տալիս, ասես որ եկել եմ մեր Ղարաբաղի բնությունները, բանի ասած մեր տունը հիշեցինք, բայց այս բնությունը այնքան չի կարևոր, ինչքան Քրիստոսի ներկայությունը, ինչքան Քրիստոսի սերը, որովհետև մի օր մենք այս ամեն ինչ թողել ենք, թե բնություն, թե մշակույթ, թե մեր այն հին ասացվածքները, ամեն բան թողնելու ենք, բայց մենք Քրիստոսի հետ պետք է հավերժանանք, փառավորի Հիսուսը։ Դերը թող շատ օրհնի։ Մեր վալերապները մեր տան եղել է, Ղարաբաղում ասեք ինչքան պաշտամունքներ եղել է, մենք ժողովարան չենք ունեցել, ես վերջի 44 օրվա պատերազմի ժամանակ նորը սկսել եք մի հատ ժողովարան կառուցել, այդ չհասցրենք իր ավարտին, միշտ մեր տան ա եղել պաշտամունքներ, ուղղակի sense որ նայում եմ, հիշում եմ մեր առաջվա այն բաները, որ իսկապես սա իր գեղեցկություն ունի, ժողովարան իր տեղն ունի, սա իր գեղեցկություն ունի, որովհետև ժողովարան մի տեսակ ավելի ուրիշ է, նայում են պատերին, նայում են շքեղությանը, նայում են այս էկրանին, իսկ ստեղ կարծես թե բոլորիս ուշադրության կենտրոնում տեղն է։ Դերը թող փառավորի եղբայրները։ Ինչպես եղբայրը խոսած, որ իրոք որ մեր սիրտը պետք է բացենք Տիրոջ առաջ։ Այդ ամեն ինչը սկսում է, թե դու ինչ սրտով ես դու եկել Տիրոջ մոտ, ինչ կոտրվածությունով, ինչ մոտեցում, այս բոլորը քեզանից կախված է։ Գիտեք, մենք կարող ենք եկեղեցի տարիներ անցնի ու տենց էլ չփոխվենք, որովհետև եկեղեցում լինում է այնպիսի բան տարիներ անցնում, մարդը նույնն է մնում, կարծես թե չի փոխվում։ Ինչի համար չի փոխվում, որովհետև ինչպես եղբայրը ներկայացուց, սիրտը անկեղծության բաց չի արել Տիրոջ առջև, եւ մենք այսօր բոլորս էլ դրա կարիքն ունենք։ Գիտեք, որևէ եղբայր ի զորու չի քեզ հաղորդ անի աստվածային բնության։ Այո, հովիվները պետք են, ձեզ վերակացուներ պետք են, ձեզ խրատողներ պետք են, ձեզ սովորացնողներ պետք են, բայց որևէ եղբայր անգամ բերենք առաքյալներ ի զորու չէ ձեզ ինչ անելու, հաղորդ աներ աստվածային բնությանս։ Այս բոլորը պետք է դու անես, քո քայլով անես, քո անկեղծությամբ անես, քո հավատքով անես եւ Տիրոջ առաջ գաս, սիրտը բաց անես, որովհետեւ քո հոգին Տիրոջը կարիքն ունի, փառավորի Հիսուսի եղբայրները։ Մի մտածի, որ գիտես ինչ կա, միգուցե ես տենց հավատ չունեմ կամ միգուցե Տերը ինչ չի լսի, ամեն մտքեր էլ կգա մարդու մոտ, չէ՞։ Ասեք կմտածի ասի, երևի ես այսքան շատ մեղավոր եմ, միգուցե ինչ չի լսի, բայց դեռ մի հատ համար կա, ես կկարդամ եւ այս համարի շուրջ ուզում եմ ձեզ հետ մի կարճ կիսվել։ Այս բաներ են ետքը, ուրեմն Հայտնության 4-րդ գլխից եմ ուզում կարդալ։ Այս բաներ են ետքը տեսա թե երկնքի մեջ բացված դուռ մկար, առաջին ձայնը որ լսեցի փողի նման էր, որ ինձի հետ կխոսեր ու կսեր, հոս ելիր ու ասկե, ետ կլալու բաները քեզից ցուցնեն, եւ շուտ մը հոգին իմ վրաս եկավ, տեսա թե աթոռը դրված էր երկնքի մեջ, աթոռի վրա մեկը նստեր էր, նստողը հայսպիս ու սադիոն քարերու երևույթի նման էր։ Տեսա մի դուռ, որ այդ դուռը բացված էր։ Գիտեք այդ դուռը ով է բացել։ Դա մեր Տերն է բացել։ Մինչև Քրիստոսի գալը, մինչև Քրիստոս ասինքն աշխարհ գալ, այդ դուռը բաց չէ։ Քրիստոսն է եկել մեզ համար այդ դուռը բացել։ Եվ ասում է, այնտեղ մի աթոռ տեսա, այդ աթոռի վրա նստողը տեսեք ինչ քարերի երևույթի նման էր։ Նստողը հայսպիս ու սաջոն քարերի երևույթի նման էր։ Այս երկու քարերը կարծես թե այնպեսին էս մի հատ խորհուրդ ունի։ Մի քարը, սաջոն քարը, որպես ասեք, գիտեք ինչ գույն, ասենք իր գույնը ինչ գույն էր։ Ուրեմն սարդիոն քարը կանաչ գույն էր, մյուս քարը կարմիր գույն էր։ Եվ սրանք խորհուրդ ունի,
որ ասում է դրա այդ երևույթի նման էր, դուք ժողովրդական սեսպան կա, չէ՞ որ ասում են ճանապարհը կանաչ լինի, այսինքն Տիրոջը մոտենալու ճանապարհը միշտ ներդաշնակ է։ Եվ պատահական չի, որ Հիսուսն ասում է, այսպես ասում, ինձ գալացողին ես բնավ ինչ չեմ անելու, դուրս չեմ հանելու։ Այսօր մենք կարող գնանք ենթադրենք քաղաքապետի մոտ, հերթ կանգնենք, կարող չթույլատրեն, կարող ասեն նամակ գրեք, հետո կգաք, բայց Տիրոջ մոտ գնալու համար ոչ հերթ կա, ոչ բան կա, կապ չունի ում ցեղից ես, կապ չունի ում աղջիկն ես, կապ չունի ում տղեն ես, կապ չունի քանի տարեկան ես, կապ չունի ինչքան մեղք ես գործել, ասում է ինձ կալացողի, ես ինչ չեմ անելու, հա։ Բնավ դուրս չեմ ան։ Իսկ եմ մյուս քարը կարմիր գույնը, որը խորհրդանշում է իր արյան գույնը։ Եվ այսօր մենք բոլորս եղբայրներ քրեր Քրիստոսի արյան միջոցով արտոնություն մտնելու սուրբ տեղը եւ այդ դռնով ներս մտնելու, որովհետեւ այդ դռնով ներս մտնողները, գիտեք, պետք է ճանաչեն Քրիստոսին, ճանաչեն Քրիստոսի խաչը, ճանաչեն Քրիստոսի, այսինքն իր թափած այրունը, որ իր այրունը մեզ բոլորիս համար ինչ արել, թափվել է եւ մենք երկրի վրա ինչքան էլ մենք այսպես ասած մտածենք մարդը հնարավոր չի որ մեղքի բնությանը մենք իզորու չենք հաղթելու մեղքի բնությանը որովհետև մեղքի բնությունը մեզանից շատ զորավոր է չի եղել տես մի մարդ ասի ես հաղթել եմ չի եղել տես մեկը ասի ես գիտես ինչ կա Պողոսի նման մարդը եկեք մեզ համեմատենք Պողոսին ենթադրենք Պողոսը այնպիսի մի անձնավորություն էր, անգամ իր մասին, իր կենսագրությունը, որ մենք կարդում ենք, ասում է, իմ հասակակիցներս բոլորին ես առաջադեմ էի, գամաղելի ոտքը մեծացած մարդ եմ եղել, ամեն բան սովորել եմ, փարիսեցի եմ եղել, օրենքին նայելով ես անարատ էի, ամեն բան գիտեր, Մովսեսի օրենքից բռնած բոլոր մտածեք, որ պատկերացեք, որ ամբողջ Աստվածաշունչ ինքը գիտեր, այս մի բան կար, որ ինքը իր մոտ կարծես թե ծածկված էր, Քրիստոսին ինչ չէր անում, չէր ճանաչում, բայց երբ որ իրականում ինքը Քրիստոսին ճանաչեց, իր մոտ առաջացավ մի շատ խոր զղջում, առաջացավ մի ավելի տենց ինչպես եղբայրը ներկայացրուց, իր սիրտը, որ բացել էր Տիրոջ առաջ, հիմի այդ մարդը գիտեք ինչ էր ասում էր, ինչ խղճալի մարդ եմ ես, ով պետք է ինձ ազատի այս մանկանացու մարմնից։ Արավորի մեր Տեր Հիսուս Քրիստոսը, որ մեղքի բնությունը յուրաքանչյուրից զորավոր է, բայց իր արյան թեկուզ մի կաթիլ արյունը մեզ բոլորի մեղքերը կարող է ինչ անելու սրբելու։ Տերը թող շատ օրհնի եղբայրներ քուրեր։ Գիտեք, այնքան կարևոր է, որ այսօր մեր սրտերը անկեղծորեն Տիրոջ առաջ բացենք, որովհետև անկեղծությունը ավելի կարևոր է։ Անկամ գիտեք, Իսրայելի մեջ մարդիկ կային, մոտենում էին, այսպես էին ասում, երբ որ ինչ-որ խնդիր էր առաջացել կամ բժշկության պահով էին մոտեցել, Հիսուս իրանց հարցնում էր, ասել հավատք ունիք դուք բժշկվելու, անկեղծորեն ներկայանում է, որ ասում են Տեր ներիր իմ թերահավատությանս, հնարավոր է մարդ ենք, հնարավոր է նաև թերահավատել լինենք, իսկ այս անկեղծությունը այնքան կարևոր է յուրաքանչյուրից, Տերը չասեր, դա որ թերահավատ ես, քեզ չեմ բժշկվելու, գիտենք, որ մենք ընկերություն ենք արել, թեկուզ աշխարհի մեջ, մենք միշտ մտածել ենք, մեր ընկերը լինի անկեղծ, համաձայն չեք, հանկարծ ասեք մի 20 տարի ընկերություն եք արել, մի վատ բան արել, այդ կարծես թե այդ ընկերությունը խզվել է մեր մեջ, այդպես չի եղել։ Մենք բոլորս էլ ուզում ենք, որ մեր ընկերը միշտ լինի անկեղծ, անգամ որ նորապսակները ամուսնանում են, միշտ մտածում են, որ անկեղծ լինեն իրարու նկատմամբ, կես բառից իրար հասկանան, իրար սրտեր իմանան, եղբայրներ քույրեր, բայց Աստված դուք ոնց եք կարծում, չի ուզում, որ դու անկեղծ լինես, իսկ այդ անկեղծությունը կապ չունի, թե դու ինչ վիճակ ունես, կապ չունի դու ինչ ապրումներ ունես, կապ ունի քո անկեղծությունը, որ գնում ես Տիրոջ առաջ խոնարհվելու, եւ այդ խոնարհության մեջ քո սիրտը բացելու Տիրոջ առջև,
Դրա համար այսպես այս քարը մեկը կանաչ քարը, մեկն էլ ասեք կարմիր քարը, այս կանաչը ցույց է տալիս Տիրոջ ճանապարհը, ներդաշնակ ճանապարհը, իսկ այն կարմիր արտեն Քրիստոսի խաչի եւ իր արյան ինչն ունի, խորհուրդն ունի։ Տերը թող շատ օրհնի եղբայրներ քույրեր։ Այնքան կարեւոր է, որ այսօր մենք բոլորս էլ կարողանանք Տիրոջ ավելի մոտիկից ճանաչել։ Տերը թող շատ օրհնի։ Ես տարիներ, այդքան տարիներ ասեք, որ Ղարաբաղ եմ եղել, ամեն ինչ մտքովս անցել ասում եմ, միշտ մտածում եմ, ասում եմ, ինչն է պատճառը, որ դե եղբայրներ կամ ասենք ժողովրդի մեջ ամեն մեկը միշտ մի կարծիք ունեցել է, էլի, ասում եմ, մեկն ասում է, գոնե 5 արդարը չկար, մեկն ասում է, գոնե մի, բայց ես գիտեմ, որ մեր ժողովրդի մեջ կար տատիկներ ունենք, եղբայրներ ունենք, որ գիշեր ցերեկ միշտ արցունքով լացել են։ Բայց սարմանալի է, ես միշտ մտածել եմ, ասում եմ, ինչն է խնդիրը, որ Աստված թույլ է տվել, որ մենք ընդեղից կանք ստեղ։ Եվ ես միշտ աղոթել եմ, ասել եմ, Տեր, գոնե համարը հիշեցրու ինձ, համարը հիշեցրու, ինչ համարով ես դու ինձ հետ խոսելու։ Եվ Սուրբ Հոգին ինձ հետ խոսեցել է եւ հատուկ համար էր։ Ուրեմն Երեմիա Մարգարեթյան մեջ 29:13, որ ասում են, ես գիտեմ, քո ներկա Տեր, քո ապագա Տեր ես տեսնում եմ։ Եվ գիտեք ամբողջ խնդիրը ինչու՞մն է, որ Աստված թույլ է տվել, որ մենք դուրս գանք։ Մենք կարող ենք մտածենք, ասենք, բա վերջապես հայրենիք եք թողել, բայց ժողովուրդը, որ դուրս են եկել, այստեղ ահագին Ղարաբաղցիք ապաշարվել են, ահագին Ղարաբաղցիք դարձել են Տիրոջը, եղբայրներ քույրեր, գիտեք մարդու համար, Աստծո համար մի մարդու հոգին ավելի թանկ է, կամ մի կտոր հողակտոր, իր համար մի մարդ ավելի թանկ է, քան այսօր մենք մտածում ենք մի փոքրիկ հողակտոր, մենք բոլորս թողնելու ենք մեր հայրենիքները, բայց Աստծո համար մի հոգին ավելի թանկ է։ Եվ ես հասկացել եմ, որ ինչքան Ղարաբաղցիք եկել են հասել ստե, ահագին Ղարաբաղցիներ, երկուսը կոշում են մկրտվել, այս վերջերս 15 հոգի մենք եղբայրներով բան ենք անում, ընդեղ են ահագին երիտասարդներ մկրտվել են։ Բայց դրանք որ Ղարաբաղում մնային, դուք էլ գիտեք, Ղարաբաղցիները մի քիչ կոշտ, կոպիտ, տենց չընդունող եւ այլ, հա։ Նամանալ որ Ղարաբաղցում ասնել միշտ բան են ասում, դες եղբայրներ քույրեր։ Ճիշտ է, նեղ պայմանները լավ ա եղել, ապրելակերպը լավ ա եղել։ Եվ այս ապրելակերպի բանն ա եղել, որ մարդիկ չեն դարձել Աստծուն։ Իսկ նեղությունը, դժվարությունը մարդուն միշտ տիպել է, որպեսզի իրանք կարողանան դառնալ Աստծուն։ Այս վերջերը որ գնում ենք մենք ամեն ամիս որ Ղարաբաղցիների պաշտամունք ալենք, այնքան հոգիներ կա, որ ես իրանց մոտով անցել եմ, իրանք չեն ապաշխարել, տեսնում եմ ես այդ դահլիճում։ Տեսնում եմ այդ դահլիճում։ Ասում եմ, սա այն մարդն է, ես իր ավտոբուսը նստել եմ։ Հիշում եմ, տես կոպիտ մարդ էր։ Ավտոբուսը նստում էի գնում Ճարտար գյուղ պաշտամունքի, այս սրան էր կոպնում, փողոքի չես տալիս, նրան էր կոպնում, գնացել տեսել ընդեղ նստած, և վայր քույրեր։ Այն մեկին եմ տեսնում, գնացել եմ տեսել ընդեղ նստած։ Համարակեսին շատը ես ճանաչում էի, գիտեք ամբողջ խնդիրը ինչումն է, քո հոգիդ ավելի թանկ է, քան մի կտոր հողակտորը, քո հոգիդ ավելի թանկ է, քան քո ունեցվածքը, քո տունը, քո վերջը քո բիզնեսը, եղբայրներ քույրեր, սա ավելի կարևոր է։ Հիշում եմ մի հատ քույրիկ, ես էլ ասեմ, մի հատ քույրիկ 20 տարի գալիս է պաշտամունքի, բայց չէր մկրտել։ Կա սենց բան, որ ստեղ 20 տարի կա պաշտամունքի, չի մկրտվել։ Վերջը խնդիրներ ա ունեցել եւ այլը։ Մի օր ինքն միշտ խոստովանում է։ Ինչ խոստովանում, ամեն անգամ նույն բաները, մի օր հոգնել է։ Իք որ եկավ խոստովանության ասեմ, հերիք է բոլա, գնամ եկել եմ եղբոր մոտ խոստովանվի, հիմա այդ գիշեր ուզում եմ քնել քունս չի տա։ Ես ուզգում եմ, որ տոնս ճիշտ չէ, վերաբերմունքս ճիշտ չէ։
եղբայրներ քուրեր։ Գիշերը երազ եմ տեսնում, ինչ հետաքրքիր մի հատ երազ եմ տեսնում անգել է մի հատ մեծ փոսի մեջ, իմ որ ասեմ, ոնց ասեմ, են ում հետ ես ասեք ախպերություն եմ արել, ընկերություն եմ, ում անուն կանչում եմ վերջը չի գալիս։ Կանչում եմ Վիլեն ախպեր չկա, կանչում եմ Գարիկ ախպեր, ձենս գցում եմ, նես մեծ փոսա։ Ես ում հավատում եմ, որ ինքը իմ կողքին պետք է լինի, ում անուն կանչում եմ չի գալիս։ Ով պետք է գար, որ հետաքրքիր է։ Այս նույն քուրիկն է, գալիս ձերքը մեկնում, ու ինձ հետ փոսից որ հանում է։ Այդ գիշեր եք հալած, ասում հարավոտը պաշտամուքին գնալ եմ չոք եմ ոտքի եղբայրները քուրեր։ Ես դրա համար հասկացել եմ, որ յուրաքանչյուր մարդու հոգին ավելի թանկ է, քան այսօր մենք մեկս մյուսից համարենք։ Երեք եղբայրական էր, եղբայրներից մեկ այնքան լավ բառ ասեց, մինչև մարդը Աստծուն չգտնի եկեղեցին ինքը չի հարգի։ Եկեղեցին կհասկանա ուղղակի սիմպաթիայի տեղ, այս ինչ եղբայրը լավ քարոզեց, այս ինչ քույրիկը մի քիչ շնորհքով է, այս ինչ եղբայրը վերջերս բաներ ունի։ Եղբայրներ քույրեր, սա Տիրոջ կանծն է։ Քրիստոսի հետ հանդիպող մարդու համար եկեղեցին ինքը, գիտեք ինչ է, գնահատում է, բոլորին հարգում է, բոլորին սիրում է եւ բոլորի համար ինքը միշտ թափանցիկ է, փառավորի Հիսուս Քրիստոսը եղբայրներ քույրեր։ Եկեղեցին դա սիմպաթիայի հարց չի, որ ասեք գնամ, այսինչ եղբոր քարոզը լսեմ, որտեղ ինքը լավ է խոսում, այսինչինը չլսեմ, այսինչ քույրիկ ավելի լավ է չի գա, մենք ցես բաներ ասում, ասես բաներ ձեր մեջ, այդ ավելի լավ չկա։ Որովհետև ցես բաներ միշտ լինում է եղբայրներ քույրեր։ Ես եղբայր եմ տեսել։ Աղոտ կանում, անենց ուժեղ լացում աղոտքի մեջ, այնքան ուժեղ է լացում, ասում եմ երևի Տիրոջ հետ հանդիպում այս մարդը։ Հենց աղոտքը վերջանում է, սրանա կպնում, դրանա կպնում, ասում ինձ համար հարց է առաջանում, լացին նայեմ, թե իրա վերաբերմունքին նայեմ։ Այսօր կարող դու էլ լաց լինես, բայց չգիտեմ քո լացը ճիշտ լաց է, թե կա իսկական լաց, կա անիսկական լաց։ Եղբայրների չգիտեմ ով է գնացել Երուսաղեմ, այնտեղ մենակ մի պատ է մնացել եւ այդ պատը տենց էլ կոչում է, լացի պատ է կոչում։ Հիմի դու գիտեք, այսօր հрьяաները այդ նամանավանդ ասեք են սիոնիստականները կանգնում են այդ պատի առաջ, գիշեր գլուխները բանանում ու լացում։ Ու մազուրը շատ է, ինի շատ է լացել։ Այնքան այդ պատինը գլխով խփել են դերս։ Այդպես պատմում են։ Հիմա եղբայրները պատմում են։ Ասում ես տեսնում եմ ոնց են լացում, տեսու այդ պատին էլ դες խփում։ Ասում եմ գոնե լացում եք, էլի ճիշտ լացեք։ Այսինքն լացի ճիշտ ձևեր կա, եղբայրներ քույրեր։ Եթե այսօր քո լացը, քո սիրտդ կոտրելն է, քո հպարտությունդ կոտրելն է, դու դրանով խոնարհվում ես Տիրոջ առաջ, Աստված ես գիտեմ քեզի այցելելու է։ Կոտրած սիրտ ունեցողներ եւ խոնար հոգի ունեցողների Այս երգը աղոթք է, եղբայրներ քույրեր, որ դու կարող ես, եթե անգամ երգն չգիտես, աղոթես որ Տեր, մի լրիր իմ կյանքի մեջ, ինձ հետ եղիր, ես քո կարիքն ունեմ, ես քո փափագն ունեմ Տեր։ Երբ լռում ես Տեր, հոգիս մարում է, երբ լռում ես Տեր, սիրտս տխրում է, երբ լռում ես Տեր, միտքս խավար է, երբ լռում ես Տեր, ներսս քաոս է, մի լրիր իմ Տեր, մի լրիր իմ աղաչում եմ քեզ, մի լրիր իմ Տեր, մի լրիր իմ Տեր,
Միլարիմ թե Միլարիմ թե Աղաչում եմ քեզ Միլարիմ թե Միլարիմ թե Երբ խոսում ես Տեր Հոգիս հնցում է Երբ խոսում ես Տեր կյանքս փոխվում է Երբ հպվում ես Տեր ծառան սաղկում է Երբ գործում ես Տեր մեկը ծարվում է Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Աղաչում եմ քեզ Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Աղաչում եմ քեզ Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Երբ լռում ես Տեր Հոգիս սավում է Երբ լռում ես Տեր Սիրտս դողում է Երբ լռում ես Տեր Հոգիս լալիս է Երբ լռում ես Տեր Ներսս ճաճում է Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Աղաչում եմ քեզ Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Աղաչում եմ քեզ Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Եկեք գանք աղոթի Թող Աստված խոսի մեր սրտերի հետ Տեր դու կենթանի Աստված ես Տեր Ինչքան հոգիներ կան Ինչքան չորացած ոսկորներ կան Որ մահվան շեմին են Տեր Բայց մենք կանչում ենք քո անունը Տեր մի լռիր Խոսիր մեզ հետ, խոսիր քո ժողովրդի հետ, որպեսզի չկորչենք Տեր մենք հույսով սպասում ենք քեզ Սպասում ենք քո խոսքին, սպասում ենք քո գալուստին Տեր Այո հույսը ամոթով չի թողնի Հույսը լույս է, լույսն էլ Աստծուց է Հույսից անկոմ լույսն է, լույսից անկոմ Աստված է Դուր որ մենք տեսնենք քո փառքը Տեր Տեսնենք որ մեր կողքին ես Տեր Աստված Քո խոստումն է մեզ համար որ միջև աշխարհի վերջ ես ես հետ եմ Փառք ես Տեր, փառք ես Տեր Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Աղաչում եմ քեզ Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Աղաչում եմ քեզ Միլարիմ Տեր Միլարիմ Տեր Շնորհակալ ենք, առավորվես, մեծարվես, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, Ալելույա, ամեն։ Առավորվի Սուրբ Հոգին, ժողովուրդ։ Սուրբ Հոգին ջրերի վրա է շրջում։ Դել ասենք ամեն։ Ամյութը շատ հետաքրքիր է, իհարկե անհետաքրքիր յուտ չէ լինում,
Թող հարավորվի Տեր այս բարձունքի մեջ Տերը երբ որ գնում է ժողովրդին օրհնելու ասում է լեռը բարձրացավ։ Այսօր մեզ շնորհ արել որ այս լեռը բարձրանանք։ Թող սա լինի այդ 9 օրհնությունների երանելիների լեռը եւ ամեն մեկ իր բաժինը տանի ավելցուկով։ Նա դել ասենք ամեն։ Ամեն։ Տերը թող հարավորվի։ Ես իհարկե ամաչում եմ այս ավակ եղբայրները, որ նստած են, ես եմ խոսում, բայց փորձեմ, որ ես չխոսամ։ Թեման շատ լավն է, ուզում եմ միաբանվել, և այս միաբանությունը տիրոջից է, երբ որ Պիթերում, Լենինգրադ կոչեցյալում խոսում ենք մեր եղբայրներով, ավակ եղբայրը եպիսկոպոսը դուրս եկավ, ասեց, այ մարդ, ինձ միշտ կներեք, զարմացնում են այս հայ եղբայրները։ Եթե մեկը հրնում ասում է, ծաղիկ, սաղ ծաղիկից են խոսում։ Մեկը հրնում ասում է, ջուր սաղ, ասում է, դուք այդ ոնց եք այդ պայմանավորում գալիս ես խոսում, ես չեմ ասում։ Այդ ինչ լավ է ստացվում է ձեր մոտ, շորայք ասում է, ռոս եղբայրներ իրանցից սովորելու բան ունենք։ Ինչ համար եմ սա ասում, չեմ գովաբանում, բայց այդ կապը Սուրբ Հոգու հետ, այն ինչպես եղբայրը հիշեցրեց, որ կինը եկել էր, աղոթում էր, ինքը չնայեց, որ եկեղեցում, թող եղբայրները ներեն, ոչ էլ քահանային, այդ օրը ասել էր Տիրոջը պետք է գտնեմ, իմ առնելիքը Տիրոջից պետք է լինի, այսօր շատ ժամանակ, ինչ բաժնի մեջ ուզում ես եղի, որտեղ ուզում ես եղի, Տեր ընդեղ է, իր անունը փառավորվի։ Եվ կարևոր է, որ իրականում ենք իրան հանդիպենք։ Մի վկայություն եմ ուզում անեմ ու մի կարճ խոսենք, իրականում ամեն մեկս տեսնենք, թե մենք որտեղ ենք, մենք որ բաժնի մեջ ենք։ Չգիտեմ, ով է լսել եղբայր հայտնությունը, որ եղել էր Տիրոջից, մինչև պատերազմը, մինչև պատերազմները մեր եղբոր երկրի հետ կապված, մեր երկրի հետ կապված, որտեղ Արցախի դեր այդ չարավիրքը ճակերտավոր չէր եկել, եղբայր ասում է, ես քնած էի, ով է լսել դրան ասում։ Ալեքսեյը։ Ասում է, ես քնած էի և գիշերը ինձ հոգին արթնացրեց։ Եվ մատ էլեկտրական ժամացույց էր դրված սեղանի վրա, աշկս ընկավ այդ սեղանի վրայի ժամացույցի թվին, 4:44 րոպե, լուսադեմ։ Եվ հոգին խոսեց ինձ հետ ու ասեց, թող ու գրիչ վերցրու և գրիր։ Գրեցի մի բանաստեղծություն, ով հայ ժողովուրդ, արթնացիր և այլն, ընդհագիր այդպիսին էր։ Արթնացիր ապաշխարիր, ժամանակը մոտ է։ Երբ որ ավարտեցի, ասեց կարդա, կարդացի ուղիղ 44 տող էր, այսինքն 44 նախադասություն։ Ասում է, և Տերը ասեց, գնա և հայտնիր ինձ ժողովրդին, 4 օրվա պատերազմ պիտի տեսնեք, եթե չապաշխարեք, ապա 44 օրվա պատերազմ պիտի տեսնեք, ու ձեր հողը ձեր ձեռքից պիտի առնեն, հող եք ուզում, ամբողջ երկիր մոլորակը ձեզ է տվել որպես առաջին ազգեր ժողովրդի, ինչու չպահեցիք։ Հիմա ինչ հող եք ուզում, այդ ինչ մի պստիկ տեղ եք ուզում, թողել եք ձեր կեր, որտեղ ինձնից դուրս եք եկել, ինձ եք թողել, ասում է Տերը, ես մի տեղ պիտի կարդամ, դրա հետ ուղղակի զուգահեռ։ Երկրորդ օրինաց, 11-րդ գլուխ ժողովուրդ ջան, որտեղ շատ հետաքրքիր է, թե ինչ է ասում Տերը, սրա վրայով, ինչ է ասում մեզ Տերը։ 11 գլուխ, ուրեմն, 12 խոսքից եմ կարդում։ Վերնագիրը այսպես է, Աստված ինչ կպահանջեք, քվելասանձնից։ Անձնից ինչ է պահանջում Աստված։ Ուրեմն, ով Իսրայել, քո Տեր Աստվածը քեզ մի ինչ կպահանջե, միայն քո Տեր Աստծուց մեծ բախնալ, իր ճանապարհներում մեջ քայլել, այդ կանաչ ճանապարհով, որ եղբայրն ասում էր, կյանքի ճանապարհն է, եւ զինք սիրել։ Այդ սերը եթե կեղծավոր եղավ, տեղ կհասնի։ Մարդ չի որ կանաս խապես, տեղ չի հասնելու։ Շարունակման, նաև քու բոլոր սրտով է, ու քու բոլոր հոգիով է, քու Տեր Աստծուց պաշտել,
եւ Տիրոջը պատվիրանքներն ու կանոնները պահել, որոնք ես այսօր քեզի կհայտնեմ, որպեսզի քեզի աղեկը լա, երկինք ու երկինքներու երկինքը, նաեւ երկիրի ու բոլոր անոր մեջ եղածը կուտել Աստծուդ կվերաբերին։ Տերը քո հայրերուդ հավնեցավ, ու զանոք սիրեց եւ անոնցմե եկանոց զավակները, այսինքն ձեզ ընտրեց բոլոր ազգերու մեջ են, ինչպես այսօր կտեսնեք։ Ուստի, ասում եմ ուրեմն, իմի 11-րդ գլխից, այս 10-ն էի կարդում, 10-ի 12-ից էի կարդում, 11-ից, ինչ է ասում, չկարդամ, լավ, արագ ասեմ, ասում եմ, եթե դուք իմ ճանապարհներս պահեք, իմ շարիներս մեջ քայլեք, ես ձեր կողքի բոլոր թագավորներին պետք է հրամայեմ, նրանք պետք է աշխատեն, բերեն ձեզ հարկուտուկ տան, նրանք ձեզ պիտի ծառայեն, դուք նրանց վրա պիտի իշխեք ու պիտի իմանաք, որ ես եմ Տերը։ Դրա հակառակն ասում, եթե իմ ճանապարհներս թողնեք, ու Տեր աստվածների ետևից գնաք, ես ձեր կողքի թագավորներին պիտի գրգռեմ, չի ասում արդեն հրամայեմ, նայեք, գրգռեմ, անոնք ձեր վրա պիտի գան, կներեք քույրիկներ, ձեր կանանց պիտի չեղքեն, տեսեք գրված է։ Ձեր ձեռքից պիտի առնեն ձեր հողը, պիտի գրավեն զայն, ձեզ պիտի հալածեն, տանջեն, ինչ անեն, ոչնչացնեն, ձեր երկիրը իրենց անունով պիտի կոչեն ու պիտի իմանաք, որ ես եմ Տերը, որ բաժին ունենք այսօր։ Դուք պատկերացնում եք սիրելի ազգ, սիրելի ժողովուրդ, հայ քրիստոնյա այսօր ենք հասել մենք։ Սուրբ գրքում 613 օրենքներ կան և 10 պատվիրաններ։ 613 օրենքներից մեկը ասում է նույն օրում է քո երգանքը որ կտաս մեկին գիշերը այնտեղ չմնա, անպատճառ տուն եք բեր։ Հենց համար կա ժողովուրդ ջան։ Ով գիտի երգանք ինչ է։ Սա գիտեն։ Իսկ ով կասի երգանքը քանի մասից է բաղկացած։ 3 Ով էր ասել ձեր։ Ժամարես դες բարձր երկում, ապրես։ Ճիշտ է։ Ինչա 3 բաժնից։ Երկու քարը միակ բռնակը։ Խոսում է Սուրբ Երդության մասին։ Ներքևի քարը անշարժ է, 5 տակարանն է։ Վերևի քարը շարժական, Տեր Հիսուս Քրիստոսն է, բայց նրա շարժողը բռնակն է, Սուրբ Հոգին է։ Շատ կարևոր է, որ երկուսի հետ գործ ունի, համ ներքևի, համ վերևինի հետ։ Իսկ ծորենն ինչն է։ Ես ու դու ենք, ժողովուրդ ջան։ Երբ որ մտնում ենք այդ երկուսի ներսը, Սուրբ Հոգին սկսում է մեզ ինչ անել։ Խաղել, ինչի համար։ Եթե մեկի անձը չուրանա, ու իմ ետևից չգա, դե կարդացեք, ամբողջ սրտովդ, ամբողջ հոգովդ ինձի պետք է սիրես։ 100%-անոց նվիրվածություն ա ուզում, ինչպես ինքը նվիրվեց, իր անունը փառավորվի։ Պակաս բան պետք չի։ Հիմա ես ինչպես եմ նվիրվում, ախոր ասեցի նման լացում եմ, հետո հելնում եմ, չգիտեմ, ուրիշներին եմ բշտում, խոսում եմ, վիրավորում եմ, ինչ դերասանություն եմ անում։ Որ մեկն է իմ վիճակը, չէ որ որտեղ է լինես Աստված ընդեղ է իր անունը փառավորվի։ Հիմա այդ աղելու ժամանակ, եթե դուք ուշադիր եք, գնում ենք անձնուրացության, այդ աղելու ժամանակ մենք տեսնում ենք, որ որոշակիները կոտրվում են, կոտրված են թռնում դուրս այդ աղեցից, լրիվ չեն մահվում։ Տեսել եք, որոշակիները լրիվ են թռնում դուրս, Բավշե ոչ մի տեղը ոչ կոտրվել է ոչ մի բան։ Մեկ այդտեղ Սուրբ Գրքը լրացնելու համար ասում է, եթե Տերը որպես ժայռ ձեր վրա անգնի, եթե դուք ասում եք կպնեք Տիրոջը այդ ժայռին վեմին, պիտի կոտրվեք։ Իսկ եթե Տերը ձեր վրա անգնի, պիտի փսորվեք եւ ինչ անեք, ոչինչ անեք։ Պատկեր ասեցիք, մեր գնելու տարբերությունը, Տիրոջը գնելու տարբերությունը։ Ժամանակ կա հələ որ մենք ընկնենք իր ոտերը։ Ժամանակ կա որ ոչ թե կոտրվենք հելնենք դուրս, երբ որ մարդը կոտրվում է, իր սիրտն էլ է կոտրվում։ Հետո տելմա սկսում ամեն մի եղբայրու քրոջ վրա մի բան բռնել։ Փոխանակասի շնորհակալ եմ հայր։ Այս եղբայրները իրաց տուն տեղը թողած մեր հոգիներին տեսուչից դրել, որպեսզի մեր ընտանիքների համար գիշեր ցերեկ խաբարեք գիշեր ցերեկ ինչ լացում է ձեր համար աղոթում։ Բայց մեր վիճակն է որ հենց մեր սրտի համաձայն, ոչ թե ավետարանի խոսքի համաձայն, իմ սրտի համաձայն հանգարց մի բան չարեցին, չոպուկ սարքեմ գերը։ Էդի բա մեզ վայել է, բա մեզ Աստված դրա համար է կանչում ժողովուրդ ջան։ Ուրեմն ինչ անենք։ Ինչ անենք։ Մտնենք այդ երգանքի մեջ։ Քուրո լասա երգանք։
ասա երգան։ Երկանք, որ աղացում ես պատվարին։ Հա, երկանք։ Ես եմ որ էլ պիտի գամ։ Դա տիրոջ կոչումն է։ Տերը անուն չունի, որտեղ արարիչը որ ստեղծել է ամեն բան։ Ասում է ինչ անուն պիտի դնեք իմ վրա, կամ ինչպես եք ինձ պատկերացնում ով եմ ես։ Նա կոչում ունի, հզոր, կարող, տեր, լույս, զորած, հաց, ամեն ինչ անուն դնեմ նրա վրա։ Նա արարիչն է։ Նա ասում է ես եմ, ասում է ես միշտ ներկա եմ, ես գոյն եմ, որ պիտի գամ։ Այդ գանքը, էլը, նա, գանք, եզակի չի ասում գամ, գանք, սա երորդության հայտնությունն է երկրի վրա, որ պիտի գա իր ամբողջ փառքովը, եւ պիտի գա ու աղի, իր աղունը իր հետ պիտի վերցնի, մեկ այդտեղ ասում է, ես իմ աղունս ինչ կանեմ, իմ հետ կվերցնեմ, եւ ոչ մի հատիկ, փոշու հատիկ ինչ կանի, չի վնասվի, եղբայր ասեց, մեկը եթե գնա իր մոտ, ինքը դուրս չի հանի, դες բան չկա, իր չափանիշները մեր չափանիշները չեն, մի եղբոր ինչ երազացույց տվեք, եղբայր ջան, կնել ես Վարդան Աղբյուր ջան, դու մաննավոր աշկով ես այդ պահին նայել, ես եմ թույլ տվել, որ գա քո մոտ կարող է 50,000 անգամ է խոստովանվում, այն ասում է չակոչով խփիր ժայռին, դու չգիտես որ երրորդ հարվածին է ժայռը կողը տրվի, հա, թե չէ, շատ կարևոր է սա ժողովուրդ ջան, եթե մենք մերոնց չհամբերենք, եթե մենք մերոնց չհամբերենք, բա ուրիշներին կհամբերենք, չենք համբերի այս ժողովուրդ ջան, չենք համբերի, եւ շատ օրհնյալ է Տերը, դրա համար ուզում եմ որ մենք ճիշտ հասկանանք խորհուրդները, օրինակ գրված է Տերը գողտուկ տեղը կլացի մեզ համար։ Մենք ինչ ենք անում, որ իրար լացը գալիս է։ Ինչքան եք մայրեր ու հայրեր գողտուկ լացել, որ քո երեխեքը չտենան։ Որ դեպքում ես դες դառնագին լացում, բայց դի տենում ամինակ Տերը ու Տերը լացում է գողտուկ իր ազգի համար, որ իր ազգը նույնիսկ իրան ցավացնում է։ Բայց ինքը նույնիսկ լացելով չի ուզում մեզի ցույց տա հետի, որ մեր ցիտը նորից չճմլվի։ Առանցին գնում է լաց անում, բայց ինքը չէ որ դրան արժանի չի։ Ինքը անմնացորդ մեզ նվիրվել է, անմնացորդ ժողովուրդ ջան, ոչ մի բան չի թողել որ մնա։ Եվ օրհնյալ լինի իր անունը, դրա համար մենք շատ ենք ուզում ժողովուրդ ջան, մեր բուն նպատակը որն է, ավետարանում ենք, ավետարան, մեր բուն նպատակը սա է, որ մի հոգին իրականում երկինք ու երկրից ավելի թանկ է, իրականում այդպես է, բայց շատ ժամանակ ասենք, ես կարող եմ $50 այդ օրը պետք է աշխատեմ կամ 50 ռուբլի, բայց ես գիտեմ եղբոր կամ քույրիկին շատ լուրջ խնդիր ունի, ես չեմ գնում իր հետևից։ Ես ասում չէ, իմը առաջին տեղն եմ դնում, բայց Սուրբ Տերը այսպես ասեց, սիրիր քո Տիրոջը ամբողջ սրտով, հոգով եւ զորությունով եւ քո ընկերոջ հետ քո անձի պես։ Անznուրած մարդը աղնա։ Երբ որ մենք լավ խաշլամա է սարքում, ասենք մի շերտ պամիդոր ես դնում, մի շերտ միս, մի շերտ չէ, կարտոշկա, մի շերտ սալսա, հետո վերջում արանք, վերջում ինչ ես դնում։ Աղն ես ցանում։ Կրակն բառում ես տակը Սուրբ Հոգին, որպեսզի այդ բոլորին ինչ անի։ Էփի, հա՞։ Թե մենք ենք էփում, դա կրակն է էփում։ Մենք դնում ենք, բայց էփողը կրակն է։ Մի վերջում որ բացում ենք այդ խուփը, բոլոր իրանց անձերը չեն ուրացել, բացի աղից, հա՞։ Մի դու աղն ես ուզում ելնես, թե չէ, որտեղ աղը տարալուծվում է բոլորի մեջ և բոլորին տալիս է համ, սա Քրիստոսի փառավոր կյանքի հայտնությունն է, դրա համար ասում դուք աղ եղեք, որ բոլորի մեջ համ տակ, հաջորդ անգամ էլ ձեզ նորից ինչ անեն, ցանկանան կամենան տեսնեն քեզ, որպեսզի այդ համը, որովհետև ինձանից է, այդ էլ մեզանից չի, այդ էլ է իրանից։ Կամեցողությունը մեզանից է, կարողությունը իրանից է, մտանջատվելի շուշում։ Ժողովուրդ ջան, դրա համար փառավորվի մեր Տեր Հիսուսը։ Ես խոսքս ուզում ավարտեմ, թող Տերը օգնական լինի, նորից հիշեցնեմ, ինչ է ուզում Աստված մեզանից։
Ինչ է ուզում, ինչ կպահանջի, ասում է Աստված քեզանից։ Մենակ ասում է սիրես քո Տեր Աստծուն, չի ասում կարտոֆիլ կբերես կտասնդի, մեկ հատ ոսկի խնջելիք բանես հապկե կբերես կտասնդի, չի ուզում։ Քեզնից ինչ է ուզում։ Մենք ինչ ենք տալիս մեր Աստծուն։ Մեր բոլոր մեղքերը վերցրեց իր վրա։ Իջավ դժոխք հավիտենական տանջանքների գինը վճարեց իր սուրբ արյամբ, մինչև վերջին քանքարը վճարեց, ինձ ու քեզ ազատության դրոշակը բարձրացնելու իրավունքը տվեց։ Այդքան բանից հետո ես այդ Աստծո հետ ինձ որ չետամ, ես ինչ քրիստոնյա եմ։ Որ չապրեմ իր խոսքի մեջ, ես ինչ քրիստոնյա եմ։ Ժողովուրդ ջան, Տեր օգնական լինի, բայ ամեն մեկից իր սուրբ խոսված ձեռքեր տո մեզ շաղախի։ Թող արդարության գոտի կապի մեր վրա, որպեսզի այն ճանապարհը, որը Եսայի մարգարեության 35-րդ գլխի մեջ գրած է, ասում է ամբողջ երկրագնդի վրա որ գնաք, այդպիսի Պողոտա, այդպիսի անուն չունի։ Այստեղ գրված է սրբության Պողոտայով պիտի քայլեք, ասում է Տերը։ Դու ասային ոտքերը շնոր արատել, ու քուսիրը դրոշակը վերցնելով, այս սրբության Պողոտայով քայլեն։ Ամեն։ Միթե առանց պտուղներ կարող ենք երկինք մտնել, այն օրը երբ Հիսուսը կանչի իր մոտ։ Միթե առանց պտուղներ կարող ենք երկինք մտնել, այն օրը երբ Հիսուսը կանչի իր մոտ։ Ես կմնամ Ինչ բարի գործեր ես արել քո կամքով, ես կմնամ ամոթով, երբ նա հարցնի իր սիրով, ինչ բարի գործեր ես արել քո կամքով։ Ես էլ չեմ կարող ասել, Տիրոջ կամքն եմ կատարել, Մինչև հիմա անպտուղ ծառ եմ եղել, ես էլ չեմ կարող ասել, Տիրոջ կամքն եմ կատարել, մինչև հիմա անպտուղ ծառ եմ եղել։ Օ ինչքան ես կուզեի Հիսուսի հետ լինեի, Հոժար կամքով իր խոսքը կատարեի, Օ ինչքան ես կուզեի Հիսուսի հետ լինեի, Հոժար կամքով իր խոսքը կատարեի, Որ Հիսուսին հանձնված և իր այրան փրկված, Իր հետ գնայի պտուղներով լցված, Որ Հիսուսին հանձնված և իր այրամ սրբված, Իր հետ գնայի պտուղներով լցված, Եվ Հիսուսն իմ սիրելի իր խոստումը կատարի, Կենաց գրքում նա իմ անունը գրի, Եվ Հիսուսն իմ սիրելի իր խոստումը կատարի, Կենաց գրքում նա իմ անունը գրի, Ես կմնամ ամոթով, երբ նա հարցնի իր սիրով, Ինչ բարի գործեր ես արել քո կամքով։ Սրտանց ասենք Փառք Հիսուսի։ Փառք Հիսուսի։ Տերը օրհնի ձեզ։ Ամեն։
Ինչպես ես, այնպես էլ գիտեմ դուք հավատացած եք եւ հույսով եւ մեր ամբողջ օրվա ընթացքը, մեր կյանքի բոլոր օրերը, ժամերը, մեր նպատակը մի բան է՝ լինել Աստծո խոսքի մեջ։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Եվ թող Տերը օգնի մեզ, որպեսզի մենք այդ խոսքի մեջ ապրելով գանք այն խոսքին ավետարանի, որ ասում է դուք աշխարհի լույսն եք, աղն եք, ինչպես եղբայրը աղի մասին խոսեց։ Այսօր մեր ներսում բնակված լույսը Աստծո Սուրբ Հոգին, որով մենք հասկանում ենք, որ Քրիստոս բնակված է մեր մեջ։ Այդ լույսը լուսավորում է մեզի, ժողովուրդ ջան, ասենք փառքիրա։ Որտեւ այդ լույսով է, որ մենք ապրում ենք։ Ամեն առավոտ կանող, երբ որ լույսը բացվում է, երբ որ ես իմ աչքերը բացում եմ, արթնանում եմ, ասում եմ Տեր, անունը փառավորվի, որ այսօր էլ հնարավորություն տվեցի իմ աչքերը բացվի այսօրվա համար։ Այս առավոտը տեսնեմ։ Ես որ վեր եմ կենում, ունում եմ առանցին աղոթք եմ անում, ասում Տեր, շնորհակալ եմ, որ դու այսօր էլ պահեցիր մեզ։ Իմ ընտանիքը պահեցիր, մեր ժողովուրդը պահեցիր, մեր ազգը պահեցիր։ Ինչու՞ չէ, մեզ որպես հոգևոր մարդ պահեցիր քո եկեղեցու մեջ գայթակղություններից, շեղումներից, վիճակներից, ինքն է մեզ պահողը։ Թող իր անունը փառավորվի։ Եվ այսօր մենք որպես Աստծո ժողովուրդ, այսօր ինչի համար ենք հավաքվել ստեղ։ Հավաքվել ենք մի նպատակով, Տիրոջ հետ հաղորդակից լինել։ Համաձայն եք։ Բայց ոչ թե ժամերի մեջ է Տերը ներկա։ Ինչպես եղբայրներն օրինակ բերեցին, չէ՞, եղբայրն ասում է, եթե հավատացյալ չլինեի, վիճակը կփոխվեր, ուրիշ բան կլներ, բայց եղբորը տեսավ, ասեց, վայ եղբայր ջան, կներես, չէ, դες չի։ Այսինքն, եթե կա եղբոր ներկայություն, այն ժամանակ եմ ես հավատացյալ։ Եթե կա կողքիս մի քույրիկ, այն ժամանակ եմ ես հավատացյալ։ Բայց չէ որ Աստված ամենն ամեն բանի մեջ։ Եվ ինքը ամեն տեղա։ Ամեն ուրեկա ինքը։ Թող իր անունը փառավորվի։ Որքանով եմ ես հավատում իր ամբողջ էությունը, որ այս երկրագունդը իր եղած ամեն ինչով եւ տիեզերքը ամեն բան Աստծո մեջ է։ Աստված ամենն է ամեն բանի մեջ։ Փառավորվի իր անունը։ Ես ուղղակի երկու բան ունեմ հորդորական ասելու, Աստված օգնի, որպեսզի կարողանամ սրտիս միջինը եղբայրներս էլ պիտի շարունակեն, սրտիս միջինը շատ կարճ համառոտ ներկայացնեմ։ Մենք հավատում ենք ժողովուրդ ջան, որ ավետարանի բոլոր խոսքերը Աստծո Սուրբ Հոգով է հաղորդված։ Հավատում եք։ Մենք շատ անգամներ ասում ենք, Պետրոս առաքյալն էսպես ասեց, Պողոս առաքյալն էսպես ասեց, չէ՞։ Հուդան էսպես ասեց, չէ՞։ Բայց այդ ամենքի ասողը ով է։ Սուրբ Հոգին է, փառավորվի անունը։ Ես ուզում եմ միտեղ կարդամ իմ ու բոլորիս համար, որ մենք ուշադիր լինենք։ Գրված է Փիլիպեցիներից 2-րդ գլխի 12 համարում։ Փիլիպեցիներից 2:12 Ուստի իմ սիրելիներս, ինչպես ամեն ատեն հնազանդ եղանք, ինչպես ամեն ատեն հնազանդ եղանք, որ ժամանակ հնազանդ եղանք, այ հիմա անկեղծ խոսենք, բոլորս հնազանդ նստած ենք, չէ՞, ինչքան գեղեցիկ ենք, խելոք ենք, չէ՞։ Հիմի ասենք օրինակի համար եկեք անկեղծ լինենք, էլի։ Եղբայրը մի հատ քեզ մի բան ասի, թեկուզ կարող է քո սրտի համեմատ չլինի։ Դու կընդունես, կլռես, որտեղ շրջապատը ցախ քեզ համար։ Բայց մինչև տուն հասնես, ճիշտ ասեմ եղբայրը, ինչքան իրան կվեկալես, կդնես, կգցես, կբռնես, չգիտեմ, կտանես, կգցես այն քարապից, կգցես ներքև, ասես թույլ է ինձի պետք չի։ Հա, գցեն գետե։
Այսինքն Աստծո խոսքն այստեղ ինչ ասում։ Ամեն ատեն հնազանդ եղավ։ Ոչ միայն իմ ներկայությանս, հիմա Սուրբ Հոգին այստեղ ներկա է, ճիշտ է, ասենք ամեն։ Մենք հիմա հնազանդ ենք իր ներկայության մեջ։ Ասում է այնպես էլ այդ բացակայության ատեն ահով ու դողով անձերուդ փրկությունը գործեցեք։ Փառավորվի Իրան։ Այսօր ինչքան կարևոր է մեր համար, ժողովուրդ ջան, որ մենք Աստծո առջև ապրենք Աստծո վախով ապրենք Աստծո, որտեղ Տերը ամեն բան տեսնում է, ամեն սրտի խորհուրդները քննում է, անգամ մենք դեռ չմտածած ինչ պետք է խոսենք, Աստված գիտի թե մենք ինչ պիտի մտածենք խոսենք։ Թող Տերը օգնի մեզ։ Վասնզի Աստված է, որ ձեր մեջ կներգործե կամենալը, ունելը իր հաճության համար։ Աստված, որ հիմա մեր ներսում է, ինքը իր հաճության համար մեր մեջ կամենալ եւ անել է դնում։ Իր հաճության համեմատ, որ մենք իրան հաճեցնենք։ Եվ մենք ապրում ենք այսօր։ Մեկս 40 տարեկան, մեկս 30, մեկս 60, մեկս 80, չգիտեմ, ում ինչքան որ Աստված կյանք կտվի։ Բայց որքանով ենք մեր ապրած օրերի մեջ հաճեցնում մեր Աստծուն։ Որքանով ենք մեր Աստծու հետ ապրելով ուրախացնում, ինչպես Արծրուն եղբայրն ասեց, Աստծո հոգին մեր համար ծածուկ տեղերում ինչ անում։ Լացում է։ Բայց առակած գրքի մեջ է ինչքան որ հիշում եմ, գրվածը կներեք այդ համարը չեմ հիշում, բայց այսպես ասում է, զավակին, հնազանդ եղիր ինձ ամեն բաներում, որպեսզի քեզ հակառակ խոսողի պատասխանը ես տամ։ Մենք պետք է Տիրոջ խոսքի մեջ ապրենք, որ մեր վրայով չարախոսություն անողի պատասխանը ով տա։ Տերը տա, մենք չէ։ Վրեժխնդրություն իրան։ Մենք չենք ուզում, որ որևիցե մեկից Տերը վրեժ առնի, որտեղ այն հոգին, որ ամենքին սիրել է եւ իր որդին տվել է, այսօր այդ հոգին մեր մեջ է դրի Աստված։ Բայց որքանով ենք մենք այդ հոգուն հաղորդակից, բայց թող Տերը օգնի եւ շարունակում եմ ասում, ամեն բան առանց տրտնջալու ու վիճաբանություններով արեք։ Հագախնի, առանց ամեն բան, ինչ որ անեք ասում է, առանց տրտնջալու եւ առանց վիճաբանություններով արեք։ Հələ եկեք մի հատ ուշադիր լինենք։ Մենք տրտնջանում ենք, թե չենք անում։ Իսկ վիճաբանություններ անում ենք, թե չենք անում։ Դե մի հատ հարց տամ ձեզի, որ խոստովանում ենք, դա լավ է։ Լինենք անկեղծ Աստծո առաջ։ Մենք Աստծո որդիներ ենք, թե ոչ։ Այո։ Այո, չէ՞։ Հիմա կարդամ այդ համարը։ Ամեն բան առանց տրտնջալու վիճաբանություններով արեք, որպեսզի ըլլակ անպիծ ու անարատ Աստծո որդիներ, առանց մեղադրանքի։ Հիմա մենք Աստծո որդիներ ենք։ Կեսասին չէ։ Աստծո որդիներ ենք, բայց մեղադրանքով ենք։ Մեղադրանք ունենք։ Մեր սխալի համար, մեր թերության համար, մեր վիճաբանությունների համար, մեր տրտունջների համար, ինչ եղավ, ինչ որ բան փոխվեց, բայց ստեղ ասում է, լինեք Աստծո որդիներ, անբիծ ու անարատ, եկեք նախանձախնդիր լինենք դրան, որ լինեմ Աստծո որդի առանց որևիցե արատի, լինեմ առանց մաքուր, լինեմ անբիծ, որ ոչ ոք իմ հորը չալանգի, իմ անունով, իմ պատճառով։ Եվ ասում է, կամակուր ու խոտորյալ ազգի մեջ, որոնց մեջ դուք լուսավորներու պես կփայլեք աշխարհի մեջ, կենաց խոսքը ամուր բռնելով։ Թող Տերը օգնի։ Կենաց խոսքը մեր աչքերի առաջ է։ Ամեն օր մեր աչքերի առաջ է։ Մեզանից ամեն մեկս պետք է ջանք անենք։ Մեր ամբողջ ուշադրությունը ուղենք մի բանի վրա։ Ես Աստծո որդի եմ երկրի վրա։
Աստծո հոգին իմ մեջ բնակված է։ Ես ուզում եմ, որ լինեմ Աստծո որդի առանց որևիցե մի մեղադրանքի, լինեմ անբիծ ու անարատ։ Ով է ուզում այդպես լինի, ժողովուրդ ջան։ Մենք բոլորս ուզում ենք, չէ՞։ Եվ ինչպես կարանք հասնենք դրան։ Մենք բոլորս ուզում ենք, բայց ումից ենք ուզում։ Մեր եղբայրը օրինակը կարդաց, չէ՞։ Ումից ուզենք, եղբայրներից ուզենք, Վալեր աղբորից ուզենք, Անդրանիկ եղբայրից ուզենք էդի։ Դե Սամվել աղբորից ուզենք։ Ումից ուզենք։ Տիրոջից ուզենք, չէ՞։ Դե եկեք սրտներս բացենք Տիրոջ առաջ։ Տերը ստե ներկա է։ Ասենք Տեր, մենք ուզում ենք լինենք անբիծ ու անարատ քո որդիները։ Առանց տրտունջի ու վիճաբանության։ Դու ասա։ Օգնի որպես Սեր չկա, սերը Աստծուց է տրվում, թե սրտումդ սեր չկա, ատելություն է ծնվում, սերը ուժ է մեզ տալիս, քար սրտերն է մեր կոտրում, սերը կյանք է մեզ տալիս, ուրախություն պարգևում, Սիրո մեջ մնա, խնդրի դու Տեր Հիսուսի, որ նա մաքրի քո սիրտը, ու նորոգի քո հոգին, կուզես սիրո մեջ մնա, խնդրի դու Տեր Հիսուսի, որ նա մաքրի քո սիրտը, ու նորոգի քո հոգին այնտեղից սեր է բխում, նա իր խոցված ձեռքերի, այնտեղից կյանք է հորդում, չկա աշխարհում ոչ մի սեր, որ համարվի առավել, քան թե քո սերը Տեր Սուրբ, որ փոխում է կյանքը մեր, կուզես սիրո մեջ մնա, խնդրի դու Տեր Հիսուսի, որ նա մաքրի քո սիրտը, ու նորոգի քո հոգին, կուզես սիրո մեջ մնա, խնդրի դու Տեր Հիսուսի, որ նա մաքրի քո սիրտը, ու նորոգի քո հոգին, որ նա մաքրի քո սիրտը, ու նորոգի քո հոգին Ներ սրտանց ասենք փառքի Փառք Տիրոջը։ Ինչպես եղբայրներն ասեցին, որ մենք տեսանք մեր աչքերով առաջի անգամ, ես ինքս իմ մասին թե կուզածեմ, այս գեղեցիկ բնությունը, վայրը, այս գեղեցիկ գյուղը, բայց ամենագեղեցիկը այստեղ դուք եք։ Փառք Տիրոջը։ Իրար ժողովուրդ։ Տերը թողորտնի բոլորիդ։ Մենք ինչքան երջանիկ ենք, ամեն տեղ մենք տասնյակ կամ 100 այդպես հազարավոր փուր եղբայրներ ունենք։ Դա Աստվածանից տված մեծ շնորհ։ Դրա համար ձեզանից շատ ուրախ ենք, որ ձեր հետ այսօր գոնե 2 ժամ
ունենք հնարավորություն Աստծուն փառավորելու, մեր Տիրոջը փառավորելու, որտեղ նրա այս ամենի հեղինակ է ինքն։ Մի կարճ համար եմ ուտում կարդամ բոլորի սա ծանոթ, դա գրված է Մատթեոս ավետարանում 16-րդ գլուխ 13-րդ համարից Հիսուս Փիլիպիայի Կեսարիայի կողմերը գնաց իր աշակերտների հետ եւ իր բերանը բանալով ասավ. մարդիկ ով կսեն, թե ես ով եմ։ Հարց է առաջ գալիս, եղբայրներ քույրեր, ինչու Հիսուսը հենց հատկապես Փիլիպիայի Կեսարիա տարավ այդ ժողովրդին, իր աշակերտներին։ Նա կարող էր ինչ-որ միտեղ, ծովի ափին, տան մեջ, ժողովարանում այս հարցադրումն անել։ Ինչու համար այս հարցադրումը հենց հատկապես Փիլիպիայի Կեսարիայում արավ այդ հարցադրումն արեց։ Ասեց մարդիկ ինձ համար ով են ասում, թե ես ով եմ։ Հիշում եք, շատերը այսպիսի պատասխան տվեցին։ Մեկ ասեց Եղիան եմ, մեկ ասեց Հովանես Մկրտիչն է, մեկն ասեց Մարգարենից մեկն է, բայց Պետրոս առաքյալը ասեց դու ես, բայց դուք ով եք ինձ համար ասում, Պետրոսն ասեց դու Աստծո որդին ես։ Դու Աստծո կենդանի Աստծո որդին ես։ Երանի են մարդուն, ինչպես Հիսուսը Պետրոսին երանելություն տվեց, ասեց երանի քեզի Սիմոն, Հովնանի որդի, որովհետև իմ համար քեզ հայտնողը մարմինը եւ արյունը չէ։ Հապա իմ հոր հոգին է, որ քեզ հայտնի։ Երանի այս հայտնությունը բոլորս էլ ունենանք։ Տերը օրհնի ամեն մեկիս։ Գիտեք, Հիսուսը այդտեղ աշակերտներին Փիլիպիայի Կեսարիան դա կռապաշտության կենտրոն էր։ Ամեն ազգեր գալիս էին այնտեղ իրենց Աստծուն վկայելու, իրենց Աստծո համար կուրք զոհեր մատուցելու եւ դավանելու։ Այսօր Տերն ուզում է, որպեսզի մեր առջև դնում է խնդիր ընտրության։ Գիտեք, մի փոքր ես ուզում եմ ընտրության մասին խոսենք, երանի են մարդուն, որ իր ընտրության մեջ երբևիցե ինչ վիճակ էլ որ տեղի ունենա, իր գլուխը չկախի։ Այսինքն ասի ճիշտ եմ ընտրությունն արել, համարձակ լինի այդ ընտրության մեջ։ Մենք ամեն օր, այսօր մինչև այս վայրը գալը, մենք միգուցե ամեն մեկս անհատապես ամենակիչը մի 10 հատ ընտրություն ենք արել։ Մտնենք խանութ չմտնենք, ճանապարհին այստեղ կանգնենք չկանգնենք, այս ինչի տունը մտնենք չմտնենք, այս ինչ բանն անենք թե չանենք, չէ՞, ընտրություն է մեր համար։ Ընտրություն, որի համար մենք տեսնում ենք այդ ընտրության մեջ մենք հետագայում ոչ գլուխներս ենք կախում, ոչ էլ ինչ որ վատ ենք զգում դրա համար։ Գիտեք, շատ կարևոր է։ Եղիան եղավ ժամանակը ժողովրդին Իսրայելի հանեց լերը եւ այնտեղ ասեց հերիքա երկու ոտի վրա կաղաք։ Հիմա հասել է ժամանակը, որ դուք ճիշտ ընտրություն անեք, կամ Բաղին եք ծառայելու, կամ էլ Եհովային եք ծառայելու։ Այդպիսի ընտրություն նայեց արավ Հեսուն, ասեց ես չգիտեմ դուք ոնց եք ընտրում, ումն եք ընտրում, ում հետևից եք գնալու, բայց ես եւ իմ տունը Եհովային պետք է պաշտենք։ Այսինքն իմ ընտրությունը Տերն է, այո իմ բաժինը Տերն է։ Հոբն ասում է, թեկուզ, չէ, իմ ներսը, թեկուզ աննա ինձի սպանի է, մեկ է իմ ընտրությունը ինքն է։ Գիտեք, այնց հեշտը չի, որ մենք նստած լինենք դիվաններին ու մենք ընտրություն անենք։ Այո, ընտրությունը նեղ ճանապարհի մեջ է։ Նեղ ճանապարհը ընտրովի է, որոնք ման են գալիս, այդպես էլ գրվում է, որ քիչերը գտան այդ ճանապարհը։ Այսինքն իրենց կյանքով, իրենց ընտրությունը։ Հիշում եմ մի քանի տարի առաջ էր մի երիտասարդ քույրիկ, որ ամուսնացել էր, արդեն ուներ մի երկու երեխա, մի օր եկավ այդպես, ինչպես եղբայրն ասեց, սկսեց գանգատվել, սկսեց բողոքել, այս ինչ է իմ վիճակը, ոնց կլինի ախր այս երեխեքը։ Լսեցի եւ իրան, այսպես ասեցի քույրիկ ջան, մի հատ բան ասեմ քեզի։ Բա դու չես ընտրել այդ ամուսնու, դու չէիր ընտրել ամուսնանալը։
ասեց հա ես եմ ընտրել, բայց որ դու ես ընտրել, դու էլ պետք է սիրով այդ ճանապարհի մեջ քայլես։ Դա կոնտրությունն է։ Ոչ մեկը քեզ զորով չի տվել։ Աստված նայեք, իր մեծությունը այնքան մեծ է։ Մարդիկ զարմանում են այդ մեծության վրա։ Աստված մեր նման մարդկանց տվել է ազատ կամքի ինքնորոշում, որ մենք ինքներս ազատորեն կարողանանք որոշել կամ իր հետևից են գնում։ Ուրեմն ըստ արժանի քայլենք, որպես Աստծո զավակներ, որովհետև մենք ենք ընտրել այդ ճանապարհը։ Մի օրինակ ասեմ, դեպի ավելի հասկանալու ունի ընտրության կարևորությունը, որ մենք եղել է ընտրություններ փոշմանալ ենք այդ ընտրության համար։ Սխալ ընտրություններ ենք արել, շատ դժվարություններ ենք ունեցել այդ ընտրության սխալի համար։ Մի երիտասարդական պաշտամունք այլում, այդպես զրուցում են ամուսնական կյանքի խնդրի մասին, ոնց պետք է ամուսնանան, ինչպես պետք է ոնց ընտրություններ անեն, եւ տեսնում են մի տարեց այդպես պապիկ նստած ալում, ասում են հա պապի, դուք կյանքի մասին ինչ ես ասում, ոնց ամուսնացաք, ինչպիսի ընտրություն արեցիք, ոնց է այդ ամենը, պատմի մենք էլ գոնե իմանանք, էլի ասում է։ Այս պապին ստումա պատմել, շատ տարիներ առաջ էր, երբ որ ես այդպես ուզեցա մի քույրիկի ստես կապավ նշանվա իր հետ եւ այնպես եղավ որ պետք է գնայի իրան բերեի մեր տուն։ Երբ որ ասում եմ ես գնում էի հարկ էր որպեսի անտառի մեջով անցնեի ասում եմ։ Եվ մտա անտառ որ գնամ այն մի ջուղը մեկ էլ էս պապին ձենը կտրում է։ Ասում են հա պապի ինչ եղավ, վերջը պատմի ինչ եղավ, ձեն չի անում։ Երբ որ մի քանի անգամ հարցնում են, ասում են հա պապի դե շարունակի ասա ինչ եղավ։ Երեխեք ջան, ասում եմ երևանի այդ անտառի մեջ մոլորվեի։ Այսինքն այդ պապին տեսել է որ իր ընտրության մեջ վերջապես ծախողվել է իր ընտրությունը ճիշտ չի եղել, Տերը օրհնի։ Օրինակ ուզեմ հարց տամ։ Մենք որ Հիսուսին ենք եկել, ոչ ենք փոշմանել։ Ես անձամբ լսել եմ այդպիսի բան։ Մի օր այդպես մենք կանգնած էինք դրսում այդպես մեր եղբայրներից մեկը այդպես փողոցից իրան մի քիչ երեխեքից վայթեմ, թե չգիտեմ, թե ջահելներից մեկը ջղայնացրեց այդ մեր եղբորը, մեկ էլ ասենց հարավ։ Սա ափսոս որ հավատացյալ եմ ասեց։ Ասեց ափսոս որ հավատացյալ եմ, թե չէ հախիցը գալիս է, մեկ էլ շուռ եկավ ընձի որ տեսա, չէ ասում եմ։ Գիտեք շատերը ինչի է գրված ընտրվածները քիչ են։ Դեմասի համար գրված է, Դեմասը եկալ ժամանակը Աստված էր իրան ընտրել, Յուդային էլ էր Աստված ընտրել, բայց իրանց ընտրության մեջ չմնացին։ Տերը տա, իմ ասացի հիմնական նպատակն է, եկեք մեր ընտրության հետևում պինդը կանգնենք, ամուր կանգնենք մեր ընտրության հետևում։ Միգուցե մեզ ավելի դաժան օրեր է սպասում, միգուցե ավելի ձախորդ օրեր է սպասում, չգիտեմ, հալածանք, դժվարություններ սպասում են, բայց Հիսուսն ասում է քաջասիրտ եղեք, ես աշխարհին հաղթել եմ։ Մեր ընտրության ու կոչման մեջ հավատարիմ լինենք։ Հոբը ինչպիսի դժվարություն, մեր Պավել աղբերը միշտ ասում է այդ օրինակն ասում է, այդ մարդը 10 դիակ դրեցին առաջ, բայց իր ընտրությունը չփոխեց։ 10 դիակ դրեցին իր առաջ, բայց իր ընտրությունը չփոխեց։ Իսկ այսօր մի փոքր խնդիր առաջանում, մի փոքր խնդրեմ առաջանում, վրաց մեր ընտրությունը փոխում ենք։ Մնանք հաստատում։ Չեմ ուզում երկար ասել, եղբայրներն դեռ հələ խոսքալու բան ունեն։ Տերը օրհնի ամենքի հաստատում։ Հարկ Աստծո։ Շնորհակալ ենք Տիրոջից։ Տեսեք, ի տարբերություն մեզ աշխարհիկ մարդիկ են հարկ տալիս, չէ՞։ Բայց մեր փառքը պետք է լինի գիտակցաբար, հասկանալով, չէ՞, թե Աստված ինչ արել մեզ համար։ Ինչ արել է, ինչ ապատրաստել մեզ համար։ Կամ եթե որ Աստված իր ողորմությունը ցույց չտար, չնախաձեռներ մարդու փրկությունը, մենք ուր պետք է գնայինք, ինչ պետք է լինենք այսպես։ Այս ամենը գիտակցելով, այս ամենը հասկանալով, Հիսուսին ճանաչելով, Աստծո ծրագիրը ճանաչելով, մենք իրապես սրտանց ենք փառք տալի Աստծուն, որովհետև այդ փառքը բխում է մեր սրտից,
Դեպ Աստված ճիշտ է, շուրթերին չի նայում, սրտին է նայում։ Տերը թող օգնի։ Ուրեմն ես ուզում եմ Եսայի մարգարեությունից կարդամ 7-րդ գլխի 10-րդ խոսքից պիտի կարդամ։ Աստծո ծրագիրը նույնն է բոլոր ժամանակների մեջ մարդու նկատմամբ։ Հիշում եք, Եդեմիական պարտեզը, որ ստեղծեց, ամեն բան ստեղծեց, եւ մարդուն ստեղծեց, դրեց ուրեմն մարդուն իր ներկայության մեջ, որպեսզի մարդը վայելեր Աստծո ստեղծագործությունը ծրիաբար, բայց մի պատվեր տվեց, ընդհանրապես մի պատվեր էլ չկարողացավ մարդը ինչ անել, պահել։ Աստծո ներկայության մեջ անգամ մարդը ինչ արեց, վրիպեց, մեղ գործեց։ Բայց Աստված լինելով ուրեմն հայր, լինելով սեր, որպես ասած, նա նորից նախաձեռնեց հավիտենական դարերից առաջ արդեն կարեց ծրագիրը նախաձեռնեց նորից մեղավոր մարդուն սրբացնելով, մաքրելով, վերանորոգելով, վերակառուցելով, վերադարձնել իր ներկայության մեջ։ Որտեղ Աստված մարդուն սիրում է, որտեղ մարդը ստեղծված է իր պատկերով եւ ներկայությամբ։ Բայց մարդը իր պատկերը կորցրեց, մեղանչեց եւ Աստծո երեսից վտարվեց։ Ուրեմն Եսայի մարգարեության 7-րդ գլխի ուրեմն 10-րդ խոսքից պիտի կարդամ։ Դարձյալ Տերը խոսեցավ Աքազին եւ ասավ. Քո Տեր Աստծուց մե քեզի համար նշան խնդրել, խորության մեջ կամ բարձրության մեջ։ Նշան ասեց խնդրի Տերը Աքազին, բայց Աքազ ասավ չեմ խնդրել ու Տերը չեմ փորձել։ Այն ատեն անիկա ասավ. լսե հիմա ու Դավիթի տուն։ Ըստիկ բան կերևնա քեզի մարդիկ աշխատացնելը, որ հիմա իմ Աստվածը պիտի աշխատացնես։ Անոր համար Տերը ինքը նշան պիտի տա քեզ։ Ահա կույսը պիտի հեղիանա, որդի պիտի ծնանի, եւ անոր անունը Էմանուել պիտի կոչվի։ Որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Ավետարանը երբ մենք կարդում ենք, գիտենք, որ Աստված ուրեմն մարդու հետ ալինում, մարդու վրա եւ մարդու մեջ։ Վերջնական հանգրվանը Աստված ուզում է որտեղ բնակվի, մարդու մեջ։ Ձեր մեջ պիտի բնակվեմ, ձեզ Աստված պիտի լինեմ։ Դուք էլ ինձի տղաներ ու աղջիկներ պիտի լինեք, ասում է զորացները։ Տերը ինքը ուրեմն աշխատում է մեզ համար։ Ասում է մարդիկ աշխատացնելը, հիմա քիչ Աստված էլ պիտի աշխատացնես։ Մենք հիմա եղբայրներ կան, որ աշխատում են, չէ, Աստծո տան վրա, Աստծո եկեղեցու վրա, Աստծո ժողովրդի վրա։ Բայց մեր աշխատանքը ինչ է։ Ասում է Պողոսը ցանեց, Պողոսը ջրեց, բայց աճեցնողն ով է։ Ոչ ասում է ցանողն է մի բան, ոչ էլ ջրողը, ապա ով է, որ Աստված աճեցնեց։ Տերը թող օգնի, այո, եթե Աստված մեր վրա չաշխատի, եթե Աստված մեզ չօգնի, մենք չենք կարող այն սրբությանը հասնել, այն կատարելությանը հասնել, որ Աստված ուզում է յուրաքանչյուր ուրեմն իրեն հավատացողից։ Եվ Եզեկիելի մարգարեության ուրեմն 26-րդ գլխի ուրեմն 24-ից պիտի կարդամ, Եզեկիելի մարգարեության 26-24։ Այստեղ ուշադրություն դարձնենք Աստծո աշխատությունը մեր վրա։ Թե Աստված ինչպիսին աշխատում մեր վրա։ Քեզ ազգերեն պիտի առնեմ, ու բոլոր երկրներեն քեզ պիտի հավաքեմ, ու ձեզ ձեր երկիրը պիտի բերեմ, ձեր վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ, և պիտի մաքրվեք, ձեր բոլոր պղծություններեն և ձեր բոլոր կուրքերեն ձեզ պիտի մաքրեմ, ով այս անողը, մենք կարանք իրար մաքրենք, ընդամենը մենք ինչ ենք անում, խոսում ենք, չէ, բայց գործողն ով է, գործողը Աստված է, և տակամին հետքան էլ բավական չի, տեսեք ինչ անում Տերը մեզ համար, ձեր բոլոր պղծություններեն և ձեր բոլոր կուրքերեն ձեզ պիտի մաքրեմ, ձեզի նոր սիրտ պիտի տամ, ու ձեր ներսիդին նոր հոգի պիտի դնեմ, և ձեր մարմիններեն քարեղեն սիրտը պիտի հանեմ, ու ձեզ մարմնեղեն սիրտ պիտի տամ։ Հետքան էլ բավական չի, տեսեք ինչ անում, իմ հոգիս ձեր ներսիդին պիտի դնեմ, և դու իմ օրենքներիս մեջ պիտի քայլեք, և իմ իրավունքներս պիտի պահեք և գործադրեք։ Հարկ Տիրոջը։ Այսօր այստեղ շատերս ամփոփում ենք մեր մեջ Աստծո հոգին, չէ՞։
Որովհետև որդեգրության հոգին է դա։ Աստված մեզ որդեգրում է, որպեսզի իր որդեգիրը լինենք, եւ Սուրբ հոգին որդեգրության հենց հոգին է։ Սիրո զգաստության հոգին մեզ բարեխոսում է, մեզ դուրա հանդիմանում է նաեւ մեղքի համար, չէ՞։ Եվ խրատում է, թող Տերը օգնի։ Շարունակում եմ 31-րդ խոսքից, նույն ուրեմն 26-ի 31 խոսքից։ Ձեր գեշ ճամփաները եւ չար գործերը պիտի հիշեք, եւ ձեր անօրությունների համար եւ ձեր պղծությունների համար դուք ձեր անձերին պիտի զսվեք։ Ում հետ չի կատարվի սա։ Որ մի ապաշխարող հետ չի կատարվի։ Իսկ ով այդ հանդիմանողը, ով է մեզ զսվածնողը, Սուրբ Հոգին է, որ մեր մեջ ուրեմն բերում է մեր նախկին կյանքը, չէ՞։ Նախկին մեր ապրած կյանքը մենք ինչ ենք անում, փոշմանում ենք, չէ՞, զսվում ենք, ասում ենք ինչ լավ կլներ որ շուտ կանչեիր մեզ, չէ՞։ Այդ մեղքի ճահիճի մեջ չխրվեին, որտեղից դու հանեիր դժվարությամբ։ Բայց Տերն ինչ ասում։ Տերն ասում է հիմա եմ կանչել, չէ՞։ Հիմա նվիրվի։ Հիմա հավատարիմ լինի։ Հիմա ուրեմն հաստատվի։ Տերը թող օգնի սիրելի իմ հավատակից եղբայր քույրեր։ Այո, Աստված իր Սուրբ Հոգով աշխատում է մեր վրա։ Եվ ինքը գործակից է մեր կյանքի բոլոր օրերի մեջ։ Ուրեմն Մաղաքիայի մարգարեության մեջ մենք տեսնում ենք 3-րդ գլխի 1-ից 5-ը Մաղաքիայի մարգարեության մեջ։ Ահա ես իմ դեսպանս կղրկեմ ու իմ արջևս ճամփա պատրաստել։ Ով էր այդ դեսպանը։ Ով էր։ Հովհաննես Մկրտիչը։ Ձեր փնտրած Տերը, ասում է, որ իմ արջևս ճամփա պատրաստել, ով է խոսում։ Իմ արջևս ճամփա պատրաստել, ով է խոսում։ Հիսուսը։ Ձեր փնտրած Տերը։ Այո, մեր փնտրած Տերը, որովհետև Հիսուսը ինչ ասեց. փնտրեցեք, պիտի գտնեք։ Դուրս զարկեք, պիտի բացվի։ Խնդրեցեք, պիտի տրվի։ Այսինքն այն ուխտի հրեշտակը, որ կհավանիք, հանկարծ իր տաճարը պիտի գա։ Այդ տաճարը որն է։ Ինչ տաճարի մասնա խոսքը։ Մենք Քրիստոսի ինչն ենք։ Տաճարը ենք։ Այն ժամանակ ձեռագործ տաճարների մեջ է բնակվում, չէ՞, այն ժամանակ, չէ՞, բայց որ Հիսուսը խաչվեց, այս սրբության սրբոցը, չէ՞, որ զատվում էր սրբարանից, ուրեմն վերագույրը ինչ եղավ։ Վերագույրը պատրվեց։ Վերագույրը պատրվեց վերից վար։ Ով պատրեց դա։ Այլ Աստված պատրեց, որպեսզի մենք կարողանանք սրբարանը մտնել, Աստծո ներկայության մեջ։ Հիսուս ասեց, ես ձեր մեջ պիտի բնակվեմ, դուք էլ իմ մեջ, դուք իմ տղաներ ու աղջիկները պիտի լինեք, ես էլ ձեզի Աստված պիտի լինեմ։ Հանկարծ իր տաճարը պիտի գա, ահա կու գա, կսե զորքերու Տերը։ Անոր գալուստի օրը ով կրնա դիմանալ։ Անոր երևնալու ատենը ով կրնա կայնել։ Տեսեք ինչի համար է գալիս։ Քանզի անիկա հալեցնողի կրակի պես ու թափիչների օջարի պես պիտի լա։ Հալեցնող կրակ, թափիչների օջար։ Անիկա արծաթ հալեցնողի մաքրողի պես պիտի նստի։ Եվ ղևի որդիները պիտի մաքրե, զանոնք ոսկի պես եւ արծաթի պես պիտի զտե։ Ղևի որդիները ովքեր են։ Ղևին ինչ ցեղեր։ Մենք որովհետև քահանաներ ենք, չէ՞։ Աստծո ժողովուրդ ենք, Աստծո ընտանիք, Աստված մեր հայրն է։ Դուք ասում եք քահանական ցեղ եք։ Այո, մենք ժառանգորդ ենք Աստծուն եւ այդ ժառանգությունը մենք ճաշակել ենք, ճաշակում ենք հավատքի միջոցով սիրելիներ։ Տերը թող օգնի։ Անոնք արդարությամբ Տիրոջ հնձա պիտի մատուցանեն։ Եվ Յուդայի եւ Երուսաղեմի հնձան հին օրերու պես եւ առաջվա տարիների պես։ Տիրոջը ընդունելի պիտի լա։ Արդարության հնձա։ Այսինքն մենք ինչով ենք արդարանում։ Մենք ինչով ենք արդարանում։ Հավատքով ենք արդարանում։ Եվ արդարը հավատքով պիտի ինչ անի։ Պիտի ապրի։ Տերը թող օգնի։ Նույնպես ուրեմն Կորինթացիների թղթում ասագրված ուրեմն 3-րդ գլխից եմ պիտի կարդամ։ Ուրեմն բայց ով է Պողոս կամ ով է Ապողոս 3-րդ գլխի առաջի Կորինթացի 3-րդ գլուխ 5-րդ խոսք։
Ով է Պողոս, ով է Ապողոս, պաշտոնյաներ են։ Քարոզիչներն ինչ են, առաքյալներն ինչ են, պաշտոնյաներ են։ Որոնցով հավատացիք, եւ ինչպես Տերը ասավ անոնց ամեն մեկուն։ Ես տնկեցի, Ապողոսը ջուր տվավ, բայց Աստված աճեցուց։ Ով աճեցնող է։ Ասում է թե Տերը չպահի քաղաքը զուր են բանալները, չէ։ Եթե Տերը չասատի զուր են ազատողները։ Տնկողը եւ ջուր տվողը մեկ են, եւ ամեն մեկ իր վարձքը պիտի առնե իր աշխատության չափով։ Վասնզի մենք Աստծո գործակից ենք։ Եղբայրները, չէ, ծառայողները Աստծո ինչ են, գործակից, Աստված գործածում ապես։ Ում համար, իր ժողովրդի համար, որ արյունով է գնել։ Ամեն մեկը թանկ եք Աստծո համար։ Դրա համար մենք պետք է ձեզ մոտենանք որպես Աստծո զավակներ։ Մի հատ եղբայր ուրեմն կնոջ հետ խնդիր ունենում, անընդհատ գնում է խոստովանության։ Այդ խոստովանող եղբայրն ասում է ճիշտ է, քո կինն է, բայց նա Աստծո աղջիկն է։ Քո ամուսինն է, բայց նա Աստծո ինչն է, տղան է։ Այնպես որ մենք պետք է իրար հետ վարվենք որպես Աստծո արյունով գնված ժողովրդի։ Տերը թող օգնի։ Այդ վարքի վերաբերմունքի մասին ավետարանը մեզ հստակ ծանոթացնում է։ Մենք Աստծո գործակից ենք, դուք Աստծո մշակությունն եք, Աստծո շինությունն եք։ Փառավորվի Տիրոջ անունով։ Ամեն։ Աստծո մշակությունն եք, Աստծո շինությունը։ Ուրեմն ով է մեր վրա շատ աշխատում։ Աստված աշխատում։ Թող Տերը փառավորվի, ամեն։ Բոլոր անունից վեր է։ Այո։ Երկրպագություն իրան, ինքս տենա խոնարհում իրան։ Հիսուսը ներկա է, փառք Տիրոջ։ Ամեն։ Հիսուսի զավակներն են ներկա։ Շնորհակալ ենք Հիսուսից, որ ձեզ ուղարկեց եւ ձեր քայլերը ուղղեց դեպի մեզ։ Այս հիրահայոց լեռների ստորոտում այս պստիկ հոտին ուրախություն պատճառեցիք մեր Տիրոջ շնորհքով։ Տերը օգնի ձեզ։ Հիսուսի անունով օգնում եմ ձեզ։ Բարևներ են բերում են Մոսկվայից։ Կանգնեք եւ ընդունեք, կանգնեք եւ ընդունեք։ Մոսկվայի եկեղեցուց։ Սիրով, Սիրով, դուք եք փոխանցեք։ Ամբողջ կյանքում երախտապարտ ենք Հիսուսին։ Ինչ էլ որ անենք, թեկուզ մեր մարմինն էլ այրելու տանք, բայց եթե Քրիստոս մեզ հետ չլինի, մեր մեջ չլինի, մենք ոչինչ ենք։ Եվ այդ ոչնչությունը ես իմ կյանքից մեջ շատ եմ զգացել։ Երբ որ Տիրոջ բացակայությունը գալիս է կյանքից մեջ, ես ինձ դատարկ ու անձև եմ համարում։ Բայց երբ որ գալիս է Տիրոջ զորությունն ու օծությունը իմ ու քո կյանքի մեջ, Պողոսի նման համարձակվում եմ ասել, ես ամեն բան կարող եմ անով, որ ինձ զորացնում է, եւ ձեզ էլ։ Այսօր Աստված զորացնելու է բոլորիս, փառքին է։ Որտեւ Աստծո ծրագիրը հենց այդ եղբայրները այդ ծնին, որ եկան, ճանապարհ կտրեցին այդքան, եւ այսօր հավատքով, Հեսուի նման պայքարելով, թեպետ այդքան շատ ոչ են, բայց Աստված իրանց հետ է, մեզ հետ է, հաղթություն է տալու մեր բոլոր խնդիրների դժվարությունների մեջ։ Հիսուսը Ղուկաս ավետարանում հետևյալ խոսքերն ասում, Ղուկաս 12:49-ը համարում, եւ այս process-ը հիմա կատարվում է։ Ես կրակ ձգելու եկա երկրի վրա, ու ինչ կուզեմ, եթե արդեն բորբոքած է, բայց մկրտություն ունեմ մկրտելու, եւ ինչպես կտագնապեմ, մինչև կատարվի։ Կկարծեք, թե ես երկրի վրա խաղաղություն ունենալու եկա, ձեզի կսեմ ոչ, հապա բաժանում, վասնզի ասկեյեք մեկ տան մեջ 5-ը իրար մեջ բաժանված պիտի լան, 3-ը երկուքեն, 2-ը երեքեն, հայրը պիտի բաժանվի որդին, որդին հորմեն, մայրը աղջկեն ու աղջիկը մորմեն, կեսուրը իր հարցեն ու հարսը իր կեսուրեն։ Այստեղ խոսքը վերաբերում է ապաշխարող եւ անապաշխար մարդկանց, բայց Աստված օգտագործում այս անձնավորություններին մեզ հղկելու եւ սրբատաշելու։ Փառք Տիրոջը։ Հիմա պատկերացնում եք Պողոսի նման
ձեզ համար ամեն մեկիդ համար Աստված միած սատանայի հրեշտակ էլ կարգի, հա, պատկերացնում եք, որ Պողոսին ինչ էր անում, բռնցքահանում էր, չէ՞, ինչի համար, որ չհպարտանա, Փարտիրոջը սրա համար, եթե մեզ համար Աստված թույլ է տալի հարսին կեսուրին, եղբորը կամ քրոջը, ընտանիքում, հորը կամ մորը, հարազատի կամ ում որ հարգում սիրում ես, մեկ էլ տեսնես դրա միջոցով Աստված քեզ ծնկի ա բերում, որ քո փառքից ու եսից հրաժարվես, կոդրվես, սրբատաշվես, դու իրանց վատ աչքերով մինա, իրանց համար աղոտ կարա, իրանք էլ կապաշխարեն, փառավորվի Տերը։ Եվ ես շատ այդպես ծառաներ գիտեմ, Աստծո զավակներ, որոնք աղոթել են, լացել են, կարող է իրանց կենդանության օրոք նրանք չեն ապաշխարել, բայց որ Տերը իրանց վերցրել նրանք ապաշխարել են, փառավորվի Տերը։ Հավատացեք ու վստահեք ձեր ամեն մի աղոթքին, որ Տերը լսում է ու պատասխանելու է, լրիվ գրանցում է Աստծո կողմից։ Ես ուղղակի ուզում եմ ամփոփել բոլոր այն մտքերը, որ Սուրբ Հոգին դրեց եղբայրներից մեջ, որ նախ Վարդան ջան, Քրիստոսով ուզում եմ մի հատ շատ ընտիր Եսայի մարգարեությունից համար ընթերցել, շատ գեղեցիկ համար, որ Աստված սրտից մեջ դրեց, որ ճիշտ է ցրվեցիք, ճիշտ է ընդեղի ժողովուրդը ցրվեցին, բայց Տերը պիտի հավաքի, ցրեցին, բայց Աստված սրա մեջ գործ ուներ անելու, ինչպես եղբայրը վկայեց, որ շատերը դարձան իրենց սրտերը տվին Աստծուն, Փարտիրոջը սրա։ Աստծո համար հասարակ բանա, թե Ղարաբաղը կլինի, թե Արևմտա Հայաստանը եւ այլը, գիտեք ինչ կա, մարդիկ կան, որ շատ բաներ են թողնում, գալի ասում են, գիտես այնտեղ որ մնայեն, ինչքան ունեցվածք ունեի, ինչքան հաջողություն ունեի, ինչ լավ գործիքներ էի, լավ տներ կունենայի, լավ էս կունենայի, փառավորվի Տերը, որ մեզ ազատել է դրանից։ Ես մինչև իմ ապաշխարելը Թիֆլիս ինձ համար եղել է իմ ամենամեծ սիրո քաղաքը, որ միշտ ուզեցել եմ ընդեղ ելնեմ, բայց որ ապաշխարեցի, խաչ քաշեցի Թիֆլիսի վրա, որովհետև հայտնվեց իմ կյանքի մեջ Երկնային Երուսաղեմը, իմ հայրենիքը, ձեր հայրենիքը, բոլոր իրեն հավատացողների հայրենիքը։ Հիմա որ զանգում են ասում, վարել եղբայր, մի անգամ մի հատ եղբայր էր, հրյա եղբայր էր, գրևերես, ասում է, վալեր եղբայր, ես չգիտեմ, Տերը քեզ վերցրել է, թե չէ, բայց ուզում եմ գամ փետրվար ամսին միասին թեկուզ թեյ կխմենք, բայց միասին աղոթ կանենք Իսրայելի ժողովրդի փրկության համար։ Ասի հլա առայժմ այստեղ եմ, բայց ուշկումիտքս երգիքն է, դեռ հայրենիք չեմ գնացել։ Հիմա երբ որ հաճախակի Կիրակյորը երբ որ ասի օրերս հաշված են, Փարտիրոջը որ օրերս հաշված են, եւ շատ շուտով այս մարմնից վերկանալով պետք է երկինք գնամ ես էլ դուք էլ, գիտեք Ջորջ ջան, այս որոշողը մենք չենք, օր կլնի, տարի կլնի, ամիս կլնի, Աստված երբ հրաման տվեց, արծաթեթելը պիտի փրթվի եւ մեր հոգին պիտի վերցվի, որովհետեւ մարմինը հողա, հողին պիտի դառնա, հոգին էլ Տիրոջը պիտի դառնա, բայց ասում եմ, երանի նրան, ով որ կգնա ու Հիսուսի կողքին կնստի, երանի այն սուրբերին, այն հավատացյալներին, միշտ աղոթք եմ անում, դայում եմ իմ իրավիճակներին ասում, ես արժանի չեմ, Տեր Աստված, իրոք այդ արժանիքները չունեմ, այն սուրբերի նման, որ գամ կողքդ նստեմ, բայց դու դա կարաս անես, որովհետև կարդում եմ իմ ամենասիրած համարներից Եսայի մարգարեության 63 գլխի 15 խոսքից ամփոփելով խոսքս եւ պետք է հետո աղոթք անենք։ Եվ կնքել նայեմ, քո սուրբ ու փառավոր բնակությունը տես, ուր է քո նախանձդ ու զորությունդ, քո աղիքներուդ գալարվիլը եւ ինձի երած ողորմությունները տարգելվեցան, քանզի մեր հայրը դուն ես, թեև Աբրահամ մեզ չգիտեր, ու Իսրայել մեզ չի ճանչնար, դու ով Տեր, մեր հայրն ես, ու սկզբեն քո անունդ մեր փրկիչն է, Հիսուս Քրիստոսը, ով Տեր, ինչու համար մեզ քո ճամփաներդ կմոլորեցնես, ինչու մեր սրտերը կխստացնես, որ քեզ մեջ չվախնանք, քո ծառաներուց սիրո համար, քո ժառանգությանը ցեղերում դարձին, քո սուրբ ժողովուրդը իրեն ժառանգությունը քիչ ատեն վայելեցին, մեր թշնամիները քո սրբարաններ ոտնակոխերին, մենք այնպես եղանք,
որպես թե դու մեր վրա չէիր տիրեր, եւ քո անունդ մեր վրա չէր կանչվեր։ Երանի թե երկինքը ճեղքերով վարիչներ, քո ներկայություն հետ լեռները հալեին, խռիվները բնակեցնող կրակի պես, ջրերը երացնող կրակի պես, ու քո անունը թշնամիների թայտներ ու ազգերը քո երեսը դողային, ամեն, ալելույա, փառք Տիրոջը։ Եվ Սոփոնիայում ասում է, որ երրորդ գլխի 14-ից կարդամ 20 համարն է հիմնականում, սա ասում է մեզ հարցին, ցնծա ով Սիոնի աղջիկ, բարձրաձայն աղաղակ է ով Իսրայել, բոլոր սրտով ուրախ եւ զվարթ եղիր, ով Երուսաղեմի աղջիկ, Տերը քո դատապարտությունը հեռացրեց քեզ մեր, Տերը իմ եւ քո վրայից այդ դատապարտությունը վերցրեց իր վրա ու խաչփայտին կամեց, փառք Հիսուսի, փառք Հիսուսի, փառք Հիսուսի։ Քո թշնամիներդ վրընդեցիր, Իսրայելի թագավորը Տերը քո մեջդ է, անգամ մնե չարիք պիտի չտեսնես, այն օրը Երուսաղեմին պիտի իսի մի վախենար, ու Սիոնի ձեռքը թող չթուլանա, ով քո Տեր Աստվածդ քո մեջը զորավոր է։ Այո, Հիսուսը մեր մեջ զորավոր է, եւ մեր սրտի մեջ, եւ եկեղեցու մեջ, եւ մեր ընտանիքներում։ Նա հաղթող է ու հաղթելու գնաց, նա ալֆան է եւ օմեգան է, սկիզբը եւ վախճանը, փառավորվի ինքը, ահավասիկ ես կուգամ, դրա համար հարցը որ լսում է, որ Տիրոջ գալուստը մոտ է պետք է ասի, Մարանաթա, Տերը, դու գա, արի, եկուր Տեր Հիսուս, արի իմ սրտի մեջ, իմ օջախի մեջ, եկեղեցու մեջ, իմ ծառայության մեջ, իմ վկայությունների մեջ, իմ ապրած կյանքի մեջ, իմ բանդխտության օրերի մեջ, որտեղ իմ դատապարտությունը դու վերցրել ես եւ դու իմ դատապաշտպանն ես, փառք ես։ Հանդիսավոր օրման նման քեզ մեր ցրվածները պիտի հավաքեմ ու նախատինքը քեզ մեր պիտի հեռացնեմ, ահա ես այն ժամանակ բոլոր քեզ նեղողները պիտի սպառեմ, կաղը պիտի ազատեմ, վրընդվածը պիտի հավաքեմ, զանոնք, գովելի ու անվանի պիտի ենեմ, փառք Տիրոջը, Հայաստանում ընդունված է, նարեկացին եւ բոլոր սուրբերը գնացին մեռան, գնացին ժամանակ հալածում էին, հիմա արդեն նրանց անունը բարձրացրել են, կգա մի ժամանակ, որ հիմա չարախոսում են ձեր մասին, վատ բաներ կարծիքներ ունեն, վատ բաներ են ասում, երբ որ Տերը վերցնի ու տանի, այն ժամանակ կհիշենը կասեն, նա աղեր, լույս էր, նա մեր մոտ որպես Աստծո դեսպան էր եւ մեզ միշտ սովորեցնում էր Տիրոջ ճանապարհները, որ մենք մեր հայացքը Հիսուսին ուղղենք, փառք Տիրոջը, եղիր քաջ, զորավոր, Տիրոջ անունը դավանելու, Տիրոջ անունը վկայելու, թե ապրած կյանքով, թե խոսքով, թե զորությամբ։ Այն բոլոր երկրներում մեջ, որ նախատինք էին կրել, այն ատեն ձեզ ետ պիտի բերեմ, Վարդան ջան, այն ատեն ձեզ պիտի հավաքեմ ու երկրի բոլոր ժողովուրդների մեջ ձեզ անվանի ու գովելի պիտի ենեմ եւ ձեր գերությունը ձեր աչքերու առջև դադարեցնեմ կսետերը փառք Տիրոջը։ Դրա համար մենք ավելի լավագույնի համար ենք ընտրված։ Ամենավեհությամբ, Աստծո ողորմությամբ եւ գթասրտությամբ մեր հրճի ու Տիրոջ աչքերի մեջ նայելու եւ նրա անունը փառավորելու։ Երանի այն հավատացյալների, որ այդ կրակի մկրտության ժամանակ սրբացում կապրեն, սրբությունից հետո էլ փորձվեն հավատքի կյանքի մեջ կապ չունի, ուզում եք 40, 50, 100 տարվա հավատացյալն ես, վերջում պիտի փորձվես, վերջում պիտի քննություն տաս, ինչպես 10-րդ դասանում են քննություն տալի, բուհերում են քննություն տալի, մագիստրատուրա ընդունվելու համար եւ ավարտելու համար քննություն են տալի, այնպես էլ երկնային արքայություն մտնելու համար մենք բոլորս քննություն ենք տալու, Պողոսի նման արդյոք հավատքը պահելու ենք, թե չէ, թող Աստված մեր հավատքը բժշկի, մեր հավատքը ավելացնի, ինչպես Երեմիան ասում, որ մենք այն ընթացքը, այն բարի պատերազմը կարողանանք կատարել, պահել հավատքը եւ կենաց պսակը Աստծուց առնել, թող Աստծո ողորմությամբ այդ պսակը իջնի յուրաքանչյուրից գլխի վրա, բայց սրա համար պայքար ապետք, համբերություն ապետք, խաղաղություն ապետք, հանդուրժողականություն ապետք, սեր ապետք,
որ գլուխ գործոցնա, որովհետև նրա մեջ կա բանական հոգի, նա սուրբ է անարատ, արագաշարժ, նա երբեք որևէ մեկի կողքով անտարբեր չի անցնում, նա Աստծո զորության ճաճանչն է եւ ամենակարողի արմատն ու զորությունը փառավորվի Աստված։ Դրա համար կանգնենք նրա վեհության առջև, մեր վեհափառ Աստծո առջև եւ աղոթ կանենք, որ Աստված մեր հավատքը, սերը, միաբանությունը ել ավելի ամրապնդի ու փառավորվի, ալելույա, ամեն։ Փառավորվես։ Քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամենօրյա հացը այսօր մեզի տուր, եւ մեզների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտականներին, ու մեզ փորձության մի տանիր, հապա շանից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանը Սավիտենից, ամեն։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու աղոթությունը մեզ հետ լինի, այժմ եւ միշտ, հավիտյանը Սավիտենից, ամեն։